Հավատացում սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստված օրհնի բոլորին, բոլոր լսողներին, բոլոր նրանց, ովքեր որ դեռ պետք է միանան, եւ մեր ամբողջ բոլոր եկեղեցուն եւ մեր ամբողջ հայազգին, թող Տիրոջ ամենը փառավորվի, սիրելի եղբայրներ քույրեր, ես ուզում եմ աղոթքից առաջ մի հատված կարդալ, որից հետո աղոթքով կգանք Տիրոջ առաջ, աղոթենք այսօրվա պաշտամունքի, այսօրվա խոսքի, երգի եւ աղոթքի համար, որպեսզի ամբողջ ընթացքը Աստծո Սուրբ Հոգին կառավարի եւ իր կամքով ամեն բան թող կատարվի։ Ուզում կարդամ Հովանու ավետարանի 20-րդ գլխի 19-րդ խոսքը։ Նույն օրը մեկ շաբթի իրիկունը աշակերտներուն հավաքված տեղի դռները գոց էին հրեաներեն վախնալու համար։ Հիսուս եկավ եւ անոնց մեջտեղը կայնեցավ ուսավ անոնց. «Խաղություն ձեզի»՝ ասիկա ասելով իր ձեռքերն ու կողը ցուցուց անոնց, աշակերտներն ալ ուրախացան, երբ Տերը տեսան։ Եվ ուզում կարդամ 24-րդ խոսքից, բայց 12-ին մեկը երկուերակ ասաց Թովմաս անոնց հետ չէր, երբ Հիսուս եկավ։ Երբ մյուս աշակերտները սին անոր թետերը տեսանք, անը լսավ անոնց, եթե իր ձեռքերու վրա բևեռներու նշանը չտեսնեմ, ու մատս բևեռներու տեղը չխոթեմ, եւ իմ ձեռքս անոր կողը չխոթեմ, չեմ հավատա։ 8 օր հետո դարձել աշակերտները ներսն էին Թովմաս ալ անոնց հետ։ Եկավ Հիսուս, թեև դռները գոց էին ու կայնեցավ անոնց մեջտեղ եւ ասավ. «Խաղություն ձեզի»։ Ետք հասավ Թովմասին. «Մատդ հոս բեր եւ նայ իմ ձեռքերուս, ու բեր քո ձեռքդ ու իմ կողս խոթե ու մի լա անհավատ, ապա հավատացար»։ Եւ Թովմաս պատասխան տվավ ուսավ անոր. «Իմ Տերս եւ իմ Աստվածս»։ Հիսուսը ասավ անոր. «Որովհետեւ դու զիս տեսար, ատոր համար հավատացիր»։ Երանի անոնք, որ տեսած չեն ու կհավատան։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ քույրեր, այստեղ մի հատված ենք տեսնում, որ Հիսուսի հարությունից հետո է տեղի ունենում այս երկու իրադարձությունը։ Տեսնում ենք, որ մի ընթացքում առաջի անգամ, երբ որ Հիսուսը հանդիպեց իր աշակերտներին,
Հետեր միայն 11 աշակերտներն էին, բայց Թովմասը չկար։ Ու ինչ հա տեղի ունենում, երբ որ աշակերտները Հիսուսին տեսնում են խաղաղություն ասելով, ինչ ասում, ասիկա ասելով, իր ձեռքերն ու կողը ցուցանոց, աշակերտներն էլ ուրախացան, երբ Տերը տեսան։ Հետաքրքիր ասենք, այդ բոլոր աշակերտները Տիրոջը տեսնելու ուրախացան, բայց կար մեկը, որ այդ ուրախությանը մասնակից չեղավ, այդ Թովմասն էր։ Ու հետաքրքիր է, շատ անգամ էլ մեր կյանքում է տեղ ունենում, սիրելի եղբայրներ, քույրեր, որ երբ որ մենք Տիրոջ հետ այդ ուրախությանը մասնակից չենք լինում, միշտ ասենք սրտնեղում ենք, ընկճվում ենք և ասում ենք ինչի համար մեր կողքինին Տերը հանդիպեց, մեր կողքինի խնդիրները լուծեց, նեղությունները լուծեց, բայց մենք մնացել ենք այս վիճակի մեջ։ Բայց սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ կարդում ենք 24-րդ խոսքից, կարդում ենք Թովմասի ասենք վիճակը, տեսնում ենք, որ թեկուզ աշակերտները այդ ուրախությունով ուզում են կիսվեին Թովմասի հետ, որպեսզի Թովմասն էլ այդ ուրախությանը մասնակից լիներ, բայց Թովմասը չկարողացավ այդ ուրախությանը աշակերտների խոսքով հավատար և մասնակից լիներ։ Բայց սիրելի եղբայրներ, քույրեր, հարթ Տիրոջը, մեր Աստված մեր յուրաքանչյուրի վիճակը գիտի, մեր սրտերի ու մեր հոգիների վիճակը գիտի, թե մենք ինչ խնդիրներ գիտենք ունենք, թե ինչ նեղության կամ դժվարության մեջ ենք։ Եվ դրա համար հետաքրքիրը, այստեղ գրված է, որ ասում է 8 օր հետո դարձյալ աշակերտները ներսն էին Թովմասն առ անոնց հետ։ Իհարկե Թովմասի ասենք այս խնդիրը, այս ասենք ներքին իրա ասենք այդ տանջանքը, այդ անհավատությունը 8 օր տևեց, սենց ասած, բայց յուրաքանչյուրիս համար Աստված գիտի ժամկետները, յուրաքանչյուրիս համար Աստված գիտի ժամանակները, թե ում ինչքան անհրաժեշտ, բայց հետաքրքիր է 8 օր հետո Թովմասի Հիսուսին ինչ ասում, երբ որ նորից աշակերտները ներսն էին, Թովմասն նրանց հետ եկավ Հիսուսը և նորից ասեց խաղաղություն ձեզի, և հաջորդ խոսքը ասում արդեն ուղում է Թովմասին, որտեղ հետաքրքիր է, արդեն մնացած այդ ուրախությանը մասնակից եղել են, Տիրոջը տեսել են, բայց Թովմասը ուրախություն չուներ, այդ ուրախությունը չուներ, ու ինչ ասում Հիսուսը Թովմասին. «Մատդ հոս բեր, և նայեմ ձեռքերուս ու բեր քո ձեռքը, ու իմ կողս խոթե, ու մի լահանավատ, հապա հավատացյալ»։ Եվ Թովմաս պատասխան տվավ ու ուսաբանով. «Իմ Տերս և իմ Աստվածս»։ Ահա 8 օր հետո տեսնում ենք, որ նոր Թովմասն էլ մտավ այդ ուրախության և այդ խաղաղության մեջ, այսինքն ինքն է մասնակից եղավ, ինքն է Տիրոջը տեսավ և ուրախացավ, ու Հիսուսը ինչ ասում, Հիսուսը սավանը, «Որովհետև դու ձիս տեսար, ատոր համար հավատացիր, երանի անոնց, որ տեսած չեն ու կհավատան»։ Սիրելի եղբայրս, քույրս, այս խոսքը Հիսուսը նաև ուղում է ինձ և քեզ, եթե այսօր որևէ մեկս ունենք ինչ-որ նեղություն, ունենք դժվարություն, որիս համար, որ այդ 8 օրը դեռ չի լրացել, որ Հիսուսը մեզ այցելություն անի, Տերը ասում է, հավատա, հավատա, թեկուզ մենք չենք տեսել, թեկուզ այդ դժվարությունը կամ նեղությունը մեր կյանքում դեռ չի վերացել, բայց մենք գիտենք այս խոսքերի միջոցով, որ Տերը գիտի, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը գիտի մեր ներքին իրավիճակի, մեր խնդիրների մասին, մեր հոգսերի մասին, մեր բոլոր դժվարությունների, թեկուզ ընկել ենք, թեկուզ կոտրվել ենք, այդ բոլոր բաների մասին Տերը գիտի։ Տերը գիտի ինչպես պետք է հոգայիրակարների մասին, մեկին պետք է մխիթարի, մեկին պետք է հորդորի, մեկին պետք է հանդիմանի, ամեն բան Տերը գիտի, և ժամանակները գիտի, և ճիշտ տեղը գիտի, և ճիշտ վարվելակերպը գիտի։ Այդ բոլոր բաները եկեք հանձնենք Տիրոջը, սիրելի եղբայրներ, քույրեր, աղոթքով գանք Տիրոջ առաջ, և սիրելի եղբայրներ, քույրեր, հիշենք, թե ինչպիսի խնդիր էր, որ մենք ունենանք, Տերը այդ բոլոր բաների մասին գիտի, և նա պատրաստ է այցելի մեզի, և այդ ուրախությանը նորից մեզ մասնակից անի, որտև Տերը չի ուզում, որ որևէ մեկը առանց իրեն տեսնելու այդ ուրախությանը, որ այդպես ասենք մնա, ասենք շատ տարիներ կամ երկար ժամանակ, այլ Տերը ուզում է, որպեսզի յուրաքանչյուրս էլ, ինչպես Թովմասը, նույնպես մենք էլ այդ ուրախությանը մասնակից լինենք։ Դրա համար եկեք աղոթքով գանք Տիրոջ առաջ, այսօրվա խոսքի համար աղոթենք, որպեսզի Աստուծո Սուրբ Հոգին իր խոսքը մատակարարի, և իրա խոսքով կատարի բժշկություն բոլոր են հոգիների համար, ովքեր որ Թովմասի վիճակում են հայտնվել, ովքեր որ ընկճվել են, ովքեր որ սպասում են Տիրոջը, բայց Աստված իրա խոսքը պիտի ուղարկի, Աստված իրա խոսքը պիտի ուղարկի, ես հավատում եմ, ովքեր որ սրտանց սպասում ասի երի եղբայրներ, քույրեր, սրտանց ուղակի մենք պետք է սպասենք, մեր սրտերը պատրաստենք Աստու խոսքին, և Աստված իրա խոսքը կուղարկի, որ երկսայրի սուրը, որ կտրուկը, որ ունի զորություն և կարողություն և իշխանություն մեր ներսը կատարվել այդ բոլոր գործողությունները, որպեսզի մենք էլ Թովմասին նման ասենք, «Իմ Տերս և իմ Աստվածս»։
թող տիրոջ ճանը փառավորվի, եկեք աղոթքով գանք տիրոջ առաջ։ Հար քեզ Տեր ջան, շնորհակալ ենք Հիսուս ջան ամեն բանի համար Տեր, Տեր սրտանց գոհանում ենք Հիսուս ջան մեր բոլոր վիճակների համար Տեր, հավատալով որ ամեն վիճակներից դու տեղյակ ես Հիսուս ջան, եւ ամեն վիճակներ դու բարի գործակից ես անում Հիսուս ջան, բոլոր նրանց համար ովքեր որ քեզ սիրեն Հիսուս ջան, շնորհակալ են Տեր ջան, հիմա խնդրում եմ Տեր Աստված, որպեսզի որ տես այսօրվա խոսքը, պաշտամունքը, երգը, աղոթքը Տեր ջան, որպեսզի Աստծո Սուրբ Հոգին քո խոսքերը Հիսուս ջան, տեղավորի յուրաքանչյուրի սրտերի հոգիների աշխարհը Տեր ջան, դու գիտես յուրաքանչյուրի ներսն ու վիճակը Տեր, հիմա խնդրում եմ որպեսզի քո խոսքը հասցնես Տեր, ու քո խոսքը թող բժշկի յուրաքանչյուրի ներսը Տեր, քո խոսքը թող տա իրական ուրախությունն ու խաղաղությունը մեր հոգիներին Հիսուս ջան, հանգչեցնես Հիսուս ջան յուրաքանչյուրի Տեր ջան, պատրաստես յուրաքանչյուրի սրտերը լսողների Հիսուս ջան, որպեսզի քո խոսքը Տեր հասնի Տեր, իսկ քո խոսքը ունի կարողություն եւ իշխանություն Տեր, որտեւ դու քո խոսքը քո անունից էլ վերդասեցիր Հիսուս ջան, հիմա խնդրում եմ Տեր Աստված, օգնես, որ եթե կան ոմանք Հիսուս ջան Թոմասի վիճակում Տեր, որ չեն կարողանում հավատալ Տեր ջան, Տեր դու հայտնվես քո խոսքով յուրաքանչյուրի կյանքում, յուրաքանչյուրի ներսը դու հայտնվես Տեր ջան, եւ քո գործը կատարես Հիսուս ջան, եւ ցույց տաս քո փառքը Տեր Աստված, որպեսզի քո փառքը տեսնելով Տեր ջան, մենք քեզ փառաբանենք ու երկրպագենք Տեր Աստված, քո կյանքը մատակարարես Հիսուս ջան, որ այնտեղ որտեղ որ չորացել են Հիսուս ջան, որտեղ որ ոռոգման կարիքա Տեր ջան, քո առաջ ջրերը բխեցնես Տեր ջան, եւ յուրաքանչյուր տեղերը կյանք առաջացնես Տեր, որտեղ դու եկել ես, որպեսզի մենք կյանք ունենանք եւ ավելի ունենանք Տեր ջան, խնդրում եմ Հիսուս ջան, որպեսզի օրհնես ողջ ընթացքը, եղբայրներիս խոսքը Տեր ջան, քո Եվ ամեն սրտերին դու հասնես քո խոսքը, քո կենթանի խոսքը Հիսուս ջան, որը որ հավիտենական խոսքերը Տեր ջան, որը որ կենաց խոսքերը Հիսուս ջան, որը որ ունակա Տեր ջան, ամեն վիճակների մեջ, ամեն վիճակների մեջ մխիթարելու Տեր Աստված, ամեն վիճակների մեջ հորդորելու Տեր, եւ քո ուրախության խոսքը բերելու Տեր Աստված, յուրաքանչյուրից կանգնեցնելու Տեր Աստված, նորից շիտակ ճանապարհների մեջ շտկելու համար Հիսուս ջան, արդարության ճանապարհների մեջ պատրաստելու եւ լիուլի առատաբերել կյանքը տալու համար Տեր ջան, փառավորվես Տեր ջան, ամեն ընթացքի մեջ միայն դու փառավորվես, եւ քո թող խոսքը բարձրանա Հիսուս ջան ամբողջ եկեղեցում Տեր ջան, քո խոսքի հեղինակությունը բարձրանա Տեր, որպեսզի լինի շինաբեր Տեր Աստված, որպեսզի լինի իրա գործը կատարող Տեր ջան, քո կամքը իրականացնի Տեր Աստված, մեր յուրաքանչյուրի ներսը փառավորվեք, մեծարվեք, գովվեք, հրճակվեք, որի որ արժան եք, Հայր Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Օ Հայր մեր, որ երկնքում ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը տկա, քո կամքը լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրի վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզի տուր, եւ մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, ու մեզ փորձության մի տանիր, հապա չարից մեզ ազատիր, քանի որ քոնն է թագավորությունը, զորությունը, հարկը, հավիտյանս հավիտենից, ամեն։ Թող տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ քույրեր, հիմա մի հատ երգ կլինի, որից հետո մենք կմիանանք Ֆրանսիա մեր արսեն եղբորը և կշարունակի Աստծո խոսքը։ Քույրիկներ ջան, կարող եք երգել։ Երգենք 204 համարի երգը, 204։ Thank you.
Աստված օրհնի մեր քույրիկներին, իմաց ել եղբայրներ քույրեր, փորձենք միանանք Ֆրանսիա, մեր Արսեն եղբորը, խաղաղություն Արսեն ախպեր, խաղաղություն ցանիկ ախպեր, խաղաղություն ախպերս, ձեր հետ Արսեն, ձեր օրսին խաղաղություն բոլոր Աստծո ժողովրդին, հատկապես մեր Կոմիտասի ժողովրդին, Տեր օրհնի, թեկուզ անուն առանուն, և ձգի իրան սիրտը դեպի Աստծո սիրուն, Աստծո շնորհքին, մեր բոլորի սիրտը կարելի ասել, որ մեզ գնալով մենք տեսնում ենք օրերը հոգևոր մարդը, հոգևոր աչքերով է տեսնում, մարմնավոր աչքեր, մարդիկ իրենց տեսությունն են բացատրում, իրենց տեսիլքն են բացատրում, իսկ հոգևոր մարդիկ ունեն իրենց տեսիլքը, ունեն իրենց տեսակետը, որը հիմնված Աստծո խոսքի վրա, և իրենք իրենց պատկերացումը ունեն գալիքի նկատմամբ, իսկ աշխարհը իրեն ուրեմն պատկերացումը ունի, և մենք տեսնում ենք, որ գնալով այդպես գրված է ուրերը, ուրեմն անօրինությունը շատանում է, և ինչպես վերջին օրերի, վերջին ժամերի, վերջին վայրկյաններ գնալով մեղքը ծանրանում է երկրի վրա, գնալով բոլոր օրինաչափությունները խախտվում են, և մեզ այս օրերի մեջ ավելի պետք է հետամուտ լինենք Աստծո խոսքին, ավելի պետք է խորանալ ճշմարտության մեջ, հոգևոր կյանքի մեջ, ավելի պետք է այդպես կոտրվել Աստծո առաջ, և ամեն օր ձգտել նոր մտերմություն, նոր հարազատություն, աղոթքի կյանքի մեջ արթուն լինել, խոսքի հետ մտերիմ լինել, և ավելի մտերմանալ Աստծո հետ, որտև ուրերը չար են, և գա ուրերը, որ մեր ներսը ինչով մենք կերակրեցինք, ոնց հասունացանք, հոգևորապես դա է դեմ դնելու, ոչ թե մեր իմացությունը, մեր ֆանտազիաները, մեր պատկերացումները, այլ այն կառույցը Աստծո հոգով, որը կառուցվել է Աստծո խոսքի համաձայն մեր ներսը հոգևոր կյանք, դա է, որ հաղթելու է, որը հավատքով է տեղ ունենում, ոչ թե մեր պատկերացումները, ոչ թե մեր երևակայությունները, ոչ թե մեր սխալ ինֆորմացիաները, այլ կառույցը, որը Աստծո հոգուց տեղի ունենում մեր մեջ, դրա համար թող Տերը փառավորվի, գրված է, որ վերջին ժամանակները նույնիսկ ծանր ժամանակներ են գալու, դժվար, ուսերնում գրված է ծանր, և մենք տեսնում ենք այսօր այդ ծանր ժամանակները մինչև ներթափանցել Աստծո եկեղեցին, և մենք տեսնում ենք, որ երբեմն լինում է այնպես, որ Աստծո ժողովուրդը սովորական աշխարհի ժողովրդից իրենց վարքով, իրենց մտածելակերպով երբեմն չեն տարբերվում, կապ չունի եկեղեցուն դու ինչ ես անում, ինչ ծառայություն ես անում, տեսնում ես մտածելակերպը աշխարհիկի մտածելակերպը, և նույն այդ գլխում, որ խոսում է վերջին օրերի ծանր օրերի մասին, խոսում է, որ կերպարանքը ունեն, բայց տեսնում ես ներսը այդպես մնացել է այնտեղ, որտեղ աշխարհի մարդիկ են, և մարդը դրսևանց այդպես երևում է աստվածապաշտ, բայց ներսևանց չի տարբերվում, ուրեմն աշխարհի սովորական մարդուց, նրա համար Տերը օրհնի, աստվածապաշտությունը լուրջ, այդպես հարց է, կյանքի ու մահվան հարց է,
լուրջ ընտրության հարց է, եւ սա ամենակարևոր հարցերից շատ առաջի տեղը, ասենք, գլխավոր հարցերից մեկն է։ Եթե իրականում մանավանդ Աստծո ստեղծած կամ վերստին ծնված զավակի մեջ այս հարցը կարևորագույն տեղ չի զբաղեցնում իր կյանքում, ինքը կենտրոնացած չի աստվածապաշտության վրա, արդեն իսկ ինչ մնացած ինչ որ անի, արդեն սխալ է։ Ուզում ես ճիշտ բաներ արա, չգիտեմ, երկրավոր առումով, ուզում ես բարգավաճի, ուզում ես հասի ես ինչերի, բայց եթե այս հարցը կարգավորված չի, լուծված չի մեր կյանքում, որ ամենաառաջինը պետք է տեղի ունենա հաղորդակցության հարցը, աստվածապաշտության հարցը պետք է կարգավորվի, այս հարցը լուծված չի, մնացած հարցերը դրան երկրավոր նայության խնդիրներ են, որոնք ոչ մեկ դեռ ոչ մի նորություն չի բերել, ոչ էլ հետ ինչ որ բան է տանելու, ոչ էլ հիշատակն է հավես մնալու, այդպես բոլորն էլ երկնքի համար ոչ գրանցվում են երկնքում, ոչ երկնային դրքերում են գրանցվում, բոլորն էլ այդպես ժամանակ խլող եւ ունայնություններ են։ Դրա համար արտասնի Աստված մեզ կենտրոնացնի իր վրա, կենտրոնացնի աստվածապաշտության վրա, մենք որ լուրջ տեսնենք, որ այսօր աստվածապաշտությունից այն կողմ ավելի լուրջ եւ կարեւոր գործ չկա։ Եթե սա կարգավորվում է, մնացած խնդիրները իրեն հետ կարգավորվում են այն չափով, որ Աստված տալիս է մեզ, բայց եթե սա չկա, մենք ընկած ուզում ենք շատ խնդիրներ լուծել, բայց կարևորագույն խնդիրը չլուծել, մեր մեզ աստվածապաշտության խնդիրը չլուծել, պատկերացրեք, լուծում ենք, բայց նորից մեզ քան բավականին մեծ խնդիրներ մնում է մեր առջևը, նորից առավոտ արթանում ենք, մտածում ենք, ոնց պետք է լուծենք այդ խնդիրները, եւ նորից ինչ որ ուզում ենք լուծենք, եւ էլի մնում են խնդիրներ, եւ այսպես այս շրջանի մեջ անցնում է մեր կյանքը։ Դրա համար Աստված օգնի մեզ, որ կանգնենք եւ մտածենք այս լուրջ հարցի վրա, եւ ամեն օր կանգնենք եւ ամեն օր մտածենք այդ հարցի վրա, որ մեր մեջ աստվածապաշտության հարցը կարգավորվի։ Եթե դա կարգավորվում է, տեղի է ունենում հաղորդակցությունը, ուրեմն դրանից հետո մնացած խնդիրները իրենց ուրեմն տեղը գտնում են։ Ունակ եսեք, այսօր տեսնում ես, այդպես ես, այդպես ավելի պրակտիկ պետք է բանանենք, ոչ թե այդպես թեզեր նայենք, այլ ավելի պրակտիկ ցավով ենք ասում, այսօր տեսնում ես Աստծո ժողովրդի մեջ ամեն ինչ այնքան կարևոր է, բացի աստվածապաշտությունից, ու այնքան ցավալի է դա, սիրելի ժողովուրդ։ Եվ ցավալի է, գիտեք, Հիսուս անգամ Երուսաղեմ, երբ որ գնաց, իրենց աչքերը ծածկված էր, չհասկացան ով է նա, ուզում եք այդ տեղերը կարդամ Ղուկաս ավետարանից, եւ տեսեք ինչքան ցավ պատճառեց Տեր Հիսուսին, ես ուզում եմ այդ տեղերը կարդալ Ղուկաս ավետարանում, որը գրված է, մայս կարդամ, երբ մոտեցավ, քաղաքը տեսնելով լացավ, անոր վրա եւ սավ, գոնե այս քո օրերին մեջ գիտենայր քո խաղաղությունը, բայց հիմա ծածկվեցան քո աչքերը։ Եվ ընդեղ ասում է շարունակությունը, օրեր պիտի գան քո վրա, որ թշնամիները քո բոլորդի քդ պատտեշ պիտի շինեն, քեզ պիտի պաշարեն, եւ ամեն կողմը քեզ նեղը պիտի ձգեն, եւ հիմնահատակ պիտի նեն քեզ, ու քո մեջը եղած զավակները քարմը քարի վրա ամենևին պիտի չթողեն քո մեջը, անոր համար, որ չճանչցար քու այցելությանը ժամանակը։ Տեսեք, ինչքան հետաքրքիր է այստեղ, որ մենք տեսնում ենք Հիսուսի հետ մոտեցավ եւ ինչ իրան ցավ պատճառեց, տեսնում ենք, որ նրանց կուրությունը եւ այս պատմականորեն սա կատարվել է, որը որ կա մեծ նեղությունների մեջ է կատարվելու, այնտեղ նորից առանձին հատված հատկացված է սուր գրքում, այդ օրերը Երուսաղեմի համար ծանր ժամանակներ են գալու նույնպես, եւ այնտեղ ասում է, այն որ լեռնում են, այն որ դաշտում է, թող փախչեն լեռները, տանիքի վրա անում, թող փախչի, եւ Երուսաղեմի մեջ լեղները լեռները, դա այդ հատվածի համար է, բայց սա պատմականորեն կատարվել է, եւ մի տարի ու կես, կարծեմ, եթե ոչ ավելին, պաշարման մեջ է մնացել, եւ
բարար բար այս մարգարեությունը Տեր Հիսուսի ասած կատարվելա եւ քարը քարի վրա չմնաց։ Եվ թե ինչի չմնաց պատմության մեջ գրված ապաչարները։ Եվ այնտեղ նույնիսկ այնպեսի հետա այդ պաշարումը սկսվեց, երբ որ բոլոր հրեաները, բոլոր ազգերից գալիս էին Երուսաղեմ երկրպագության։ Ուրեմն այդ ժամանակ, երբ որ ռոմեացիները մոտեցան, պաշարեցին, տարուկես մնացին պաշարման մեջ, իրենց մեջ ըմբոստություններ առաջացավ, նույնիսկ իրենց երեխաներին էին ուտում, պատկերացնում եք ինչ դժվար օրեր եղավ Երուսաղեմում։ Եվ այդ պաշարման մեջ ամբողջությամբ հյուծվեց հրեա ժողովուրդը, ընկան եղեռնագործության մեջ, ընկան սարսափելի բաների մեջ և չդիմացան արդեն տարուկես հետո և կոտորեցին գրեթե բավականին այնտեղ հենց առաջի հրեաների սպանդը այդպես տեղին ունեցավ, բավականին զավակների ստրուկներ վաճառեցին նրանց, բավականներին էլ վերցրեցին, որ իրենց հռոմեական կայսրության մեջ իրենց զվարճությունների համար նետեն գազանների դիմաց և դրանով զվարճանան, այդպես այդ նպատակների համար վերցրեցին, և այսպես կատարվեց վախճանը, և ինչքան ցավալի էր, որ Հիսուսը տեսնում էր այդ օրերը, և դրա համար ինքը մոտեցավ և ինքը լաց եղավ դրա համար, որ սենց օրեր են գալու։ Իսկ իրանք իրար մեջ մտածում էին, եթե հավատանք Մեսիային, եթե հավատանք, ո ռոմեացիները կգան, մեզ գերի կվերցնեն, կիշխեն ամբողջությամբ, մենք ուրեմն կդառնանք ստրուկ, իսկ հիմա մենք կարող ենք պայքարել մեր ուժերով, ուրեմն կային այդպես խմբավորումներ են ստեղծված, մենք կդիմադրենք և կթոթափենք ռոմեական լուծը և կազատագրվենք, և նորից կդառնանք այն ազգը, որ Աստված ինքը ի սկզբանե որոշել է դրա համար, կդառնանք այն ժողովուրդը, այսինքն ճիշտ, ուրեմն իրա նպատակին, ճիշտ են նպատակին կծառայենք, որը Աստված ի սկզբանե որոշել է մեզ համար։ Բայց մենք տեսնում ենք, որ նույնիսկ Հովանու ավետարանում գրված այդպես խորում էին փարիսեցիները. «Եթե հավատանք, մենք կործանված ենք»։ Եթե հավատանք իրան, ուրեմն մենք լրիվ, ուրեմն կկործնենք մեր ուրեմն ազատագրման հույսը և հավետ կմնանք ստրուկներ ռոմեացիներին։ Բայց ինչ եղավ։ Ճիշտ հակառակը եղավ։ Չհավատացին Մեսիային, չընդունեցին, ասված չճանաչեցիր քո խաղաղության այդ ժամանակը։ Մերժեցին աստծողորդուն, չէ՞։ Չուզեցին, նույնիսկ գրված է, որ այնտեղ ասում է, չուզեցին, որ ինքը մեր վրա թագավոր լինի, չէ՞։ Եվ ասում է, որդին ուղարկեց, որդուն հանեցին, ուրեմն դարպասներից դուրս, Երուսաղեմից դուրս և այնտեղ սպանեցին, դռնից դուրս չարչարվեցավ աստծողորդին, չընդունեցին այդ խաղաղությունը, այդ փրկագնումը, և ինչ տեղի ունեցավ։ Եվ չանցավ, 40 տարի չանցավ դրանից հետո, և այդ սարսափելի իրադարձությունը տեղի ունեցավ։ Եվ այդ օրերը, որ տեսնում ենք, նրանք ընկնելու են սովի մեջ, շրջափակման մեջ, և Հիսուսը տեսնում էր այդ օրերը, որ նրանք իրենց երեխաներին են ուտելու, իրենք իրեն են սպանելու, իրենք իրար են սպանելու, ամենը թաքցնելու են երեխաներին, որ հանկարծ չգտնեն սպանեն, բայց երեխաներն այդպես թաքնված են մահացել սովից։ Այս օրերը տեսնում էր, տեսնելու էր, որ իրանք դարերով պետականություն չեն ունենալու, սվրվելու են, և ուրտեղ էլ գնան, այնտեղ ժամանակ առ ժամանակ հակահրեական տրամադրությունն է բարձրանալու, և այնտեղ էլ հալածվելու են, և դա էլ էր տեսնում, որտեղ մենք տեսնում ենք մինչև 48 թվականը նրանք պետականություն չունեին, դա այդ պատմությունը կա, և ցվրվեցին աշխարհով մեկ, դարերով ստրուկ մնացին, ես ին 27 անգամ են ասում, բայց դրանից ավել կա ավելի մանրամասը տեղեկություններ գրված, որ գրքեր կան պատմական, որ այդպես փոխանցվել է ձեռքից ձեռք Երուսաղեմը, և իրանք որտեղ որ գնացել են, բարգավաճել են և արգրավել են և հալածել են, որոնք ուրեմն սպանվել են, որոնք նահատակվել են, որոնք փախել են երկրից, ուրիշ երկիր են գնացել, որ գոնե ապրեն, և սարսափելի ջարդը տեղի ունեցավ հրեաների եղերը, գենոցիդը տեղի ունեցավ, գերմանական այդ
Երկրորդ համաշխարհային ժամանակ այդ բոլորս գիտենք այդ պատմությունները եւ սարսափելի է 6 միլիոն մենակ այդ ժամանակ է ընդհանուր հաշվարկով այդպես ասում են որ տեղի է ունեցել այդ ջարդը սոցիալական միությունում էլ նախքին եղել է 9 միլիոն եւ այս օրերը տեսնում է Հիսուսը դրա համար լաց եղավ ասում է դու չճանաչեցիր խաղաղությունը դու չճանաչեցիր այցելության ժամանակը ախր դու չեք հասկանում որ Աստծո հետ հաշտվելու միակ տարբերակը դա ես եմ։ Ես եմ Աստծո որդին։ Ես եմ նախասահմանված եւ առանձնացված, ինչպես որ գրքում գրված է, սրբված եւ աշխարհ ուղարկված, սրբված, առանձնացված բանը միտք ունի։ Եվ չուներ մի քանի որդիներ, Աստված մեկ որդի ուներ երկնքում, միածին որդիներ եւ ուղարկեց որ այդ ազգը ուրեմն որ հերացված էին, թեպետ օրենքները վերցրել էին, տաճարը կար, երբեմն դրանով հպարտանում էին, տաճարով, զոհաբերություններով, Մոսեսով, Աբրահամով, օրենքով, մենք հայր Աբրահամ ունենք, շատ տեղեր վիճաբանում էին, մենք Մոսես ունենք, մենք օրենք ունենք, մենք տաճարը ունենք, մենք զոհաբերություններ ենք անում եւ այլն, բայց բոլորը աղավաղվել էր իր հիմնական նշանակությունից։ Հայր Աբրահամի ոչ կյանքը, ոչ խոսքերը չէին հասկանում, ոչ օրենքի ուրեմն նշանակությունն էին հասկանում, իրենք իրանց գիրքն էին սարքե Թալմուդը, մի պատվիրանի վրա իրանք շաբաթը եթե հանգիստ էր բանանում, դրա վրա 20-30 հատ օրենք էին ավելացրել, եւ այդպես տաճարը վերածվել էր առևտրական սրահի, այդ առ ու ծախը բոլոր եկամուտը գնում էր քահանաներին, դա ընդամենը, որ պետք է հեթանոսներին վկայության համար լիներ եւ Աստծո ժողովրդի համար հաղորդակցության միջոց լիներ, իրենց հարցերը Աստծո հետ լուծելու եւ բազում զոհաբերությունները կարգավորելու, բայց մենք տեսնում ենք դրա նշանակությունները աղավաղված եւ ամեն ինչը իր օրինաչափությունից խախտվել էր կրոնական իմաստով։ Եվ այդպես Հիսուսը միակ Աստծո գառը եկավ շնորհքով եւ ճշմարտությունով լեցուն, առաջինը եկավ փրկությունը հրյաներից է, եկավ հրյաների համար, մարմնով ինքը ծնվեց, կարելի ասել եկավ մարմնով ծնունդի առումով եկավ իր ազգի համար, այդպես է գրված, փրկությունը հրյաներից է եւ եկավ իրան, բայց ասում է իրենները ասեցին սա որդին է, եթե սրա հարցերը լուծենք, մնացած արդեն մենք մեր ուզածով արդեն կդասավորենք, կշարունակենք, կարգավորենք եւ ընթացքը ըստ մեր կարգավորած ծրագրի կգնա։ Եվ վերցրեցին միակ որդուն, միակ հաստության միջոցը, եւ որ ասում են, եթե Աստծո որդուն ոգի տակ առան, այլ ուրիշ զոհ միջոց չկա, այլ ուրիշ հաստության տարբերակ չկա։ Եվ այդպես Աստծո որդուն էլ մտածեցին, որ այդ հարցերը լուծվեն, լուծվելու է, բայց դա եղավ ցավերի սկիզբը։ Դա եղավ ցավերի սկիզբը։ Մենք տեսնում ենք ողջ պատմության ընթացքում ինչքան ծանր գին վճարեցին, ոմանք ասում են դա դրա հետ կապ չունի, բայց Տեր Հիսուս անձամբ ինքը ասեց, եթե դալարին, այսպես արին, չորին ինչ են անելու, չէ՞, այդպես։ Եվ ասեց, ինձ համար մի լացեք։ Երբ որ տեսան խղճահարություն առաջացավ, այն բժշկող, այն բարերարը, ախր իրանից մենք մենակ լավ բաներ էինք տեսել, լացում էին եւ այլն, բայց ինքը ասեց, ձեր վրա լացեք եւ ձեր երեխաների, իմ վրա մի լացեք, որտեւ դժվար օրեր ա գալու, դժվար օրեր, որ դուք արդեն լացելու եք եւ ողբալու եք, դուք լացեք ձեր վրա, դուք կարիք ունեք, ես հիմա պատարակ եմ լինելու ձեզ համար, բայց ցավալի է, որ դուք չեք հասկանալու։ Եվ տեսեք, այսօր որ տեսնում ենք մենք, ճիշտ է, մենք այդ ամբողջը միշտ սովոր ենք ասել հրյաների համար, միշտ քննադատական ենք մոտենում հին ուխտը կարդալուց, վայ, լավ, ոնց կլինի, այսպես չհավատացին, հլը տես ոնց դեմ դուս եկան, հլը տես ոչ չնազանվեցին, եւ մենք որպես վերստին ծնված զավակներ, որ ասում են հիմնվելով այն համարների վրա, որ Հովհաննես Մկրտչի համար ասեց, որ Աստծո թագավորության մեջ ամենապստիկը նրանից մեծ է, մենք որոշում ենք հայտնաբերում ենք, եւ ինչ որտեղ առավելությունը կա, երանի թե հասկանանք այդ առավելությունը,
որ մեր մեջ մեր վրա եկել Աստծո շնորհքը եւ փրկարա շնորհքը Աստծո որդին բերել է երկիր եւ այդ փրկարա շնորհքը շնորհել է մեզ դրանով փրկագործությունն է կատարել եւ Աստծո հոգին է եկել մեր մեջ եւ իմ Աստծո հոգին եւ Աստծո շնորհքը մեզ վրա է սա մեծ մեծագույն սա անհասանելի մի բան է աշխարհի համար եւ իրոք մենք այդ առավելությունը ունենք բայց հասկանում ենք դրա մեծությունը մեր վրա եւ մեր մեջ արդյոք այսօր մենք տեսնում ենք ճիշտ աշխատեստությամբ քննադատում ենք հին ուխտի մարդկանց վերջապես ժողովրդին թե անապատում անցած ճանապարհով թե քանանու երկրում հլը տես էս քանից հետո ոնց կարելի է հլը տես էսպես միթե հնարավոր էր էսպես լինի եւ այլն բայց միշտ քննադատել ես ուզում եմ այս խոսքերը այդպես մի հատ վեր լուծենք մենք մեզ անցկացնենք այս ռենգենի ուրեմն տակով մի հատ տեսնենք հլը մեր հարցերը ոնց է տիրոջ հետ արդյոք մենք Աստծո շնորհքը մեր այցելության ժամանակը մեր խաղաղության ժամանակը եւ այլն եւ այսօր օրեցօր իմ աչքերը բացվում ավելի եւ Աստծո խոսքով իմ աչքերը բացվում այդ ճշմարտությունները տեսնելու եւ իրականանալու եւ խորանալու Եվ բարձանում է իմ մեջ աստվածային կյանքը, Աստծո շնորհքը բարձանում է, աշխատում է իմ վրա Աստծո շնորհքը։ Հələ մենք տեսնենք ստուգելու տեղերը շատ հեռու պետք չի գնալ։ Մի գնացեք հեռու, որտեղ ես եկեղեցում դու եւ քո ընտանիքում եւ քո առօրյայում։ Այդ երեք տեղերը բավական է, որ դու քեզ ստուգես։ Տանը, ինչպեսի կյանքով, ինչպես անցնում քո առօրյան, եկեղեցում։ Քանուր առմամբ Բարձանում ա սիրում ես Աստծո խոսքը։ Պատկերացնում եք։ Եվ ամեն օր մտածում ես քո հարցերը Աստծո հետ վերականգնելու։ Ամեն օր ուրիշին քննադատելու տեղը դու քեզ քննադատում ես։ Ամեն օր ուրիշին մերժելու տեղը դու քեզ մերժում ես։ Այնքան հեշտ է քննադատել ուրիշին, քննադատել հին ուխտի մարդկանց։ Բայց իմ հարցերը ո՞նց ա։ Տիրոջ հետ Տեսեք, այսօր եթե կանգնում ենք անհատական, մենք տեսնում ենք, որ Աստծո ժողովուրդը աստիճանաբար, որ եկել է, ապաշխարել է, մկրտվել է ջրով, մկրտվել է հոգով եւ այլն, ու անցել է հանգիստ կյանք։ Եվ ես կարամ ասեմ, եթե մեր մեջ չի բարձանում ոգևոր կյանքը, աստվածային կյանքը, մեր մեջ նորից վերադառնում է աստիճանաբար հին սովորությունները, հին բնավորությունները եւ այլն։ Եվ այսօր ցավալի է, տեսնում ես Եղբայրությունից սկսած ոնց որ մենք Սուրբ Հոգով մկրտված ժողովուրդ ենք համարվում, աղոթում ենք, սրանք մեծ կարևոր սկզբունքային հարցեր են, օտար լեզվով ենք աղոթում եւ այլն, եւ ուրիշներին ասում ենք։ Բայց ես էսի նկատի ունեմ հենց մեզ։ Բայց որ հլա արի տեսնենք մեր եղբայրության մեջ մենք ինչպեսի դրսևորումներ ունենք։ Մեա հլա պատուղների վրա կանգնենք։ Ես ավելի շատ կռվարարեմ խառնակիչին, թե ավելի շատ իմ միջոցով եկեղեցում տարածում եմ ուրախություն եմ պատճառում, միաբանություն եմ բերում եւ մտածում եմ, որ ես ինչ ներդրում կարամ անեմ, որ ուրեմն կյանքը եւ միաբանությունը բարձրանա եղբայրության մեջ եւ ժողովրդի մեջ։ Այստեղ պետք է մենք խորենք։ Եթե մենք սկսում ենք խորել, ես տեսնում եմ որպես եղբայր, որ այդքան էլ չեմ նպաստում միաբանության։ Ընդհակառակ ավելի պրոբլեմ եմ սարքում եկել, մտամ պրոբլեմները քիչ է, ես էլ եմ ավելացնում։ Տեսնում եմ ուրախություն պատճառում եմ եկեղեցում։ Իմ միջոցով շնորհք տարածվում է։ Ես տեսնում չէ։ Բայց ինչի համար։ Բայց ես լավ քննադատում եմ։ Էնպես լավ դատում եմ ես։ Էնպես լավ ստորացնում եմ մարդկանց։ Եվ այլն։ Բայց ինձանից այնքան գոհ եմ ես։ Մի հատ գոնե ես իմ գործերը նայեմ։ Գործերս նայեմ։ Տեսնեմ, ինձ ինչ հոտ է բխում։ Ասա դու Քրիստոսի անուն շոտն եք։ Գիտեք, ամեն ինչ մենք պետքական կանգնենք։ Իսկ եթե այսօր մենք տեստում ենք։ Ամեն ինչը կա, կերպարանքը կա, բայց կյանքը չի բարձանում։ Արդյոք սա չի խոսում այն մասին, որ ասում են, խոստանում են, որ Աստծուն Տիտոսի 1:15-ում, որ խոստանում են, որ Աստծուն ճանաչում են։ Այո, խոստանում են։ Բայց գործնականապես Լուկասի ավետարանի են առակնա, որ իրանք
Et զանգվածի ես ինչ չեմ առանձնացնում, որ մենք ես չեմ ուզում գտնվեմ այդ զանգվածի մեջ։ Այնուամենայնիվ ես եկեղեցում եմ, բայց չեմ թողում, որ Տերը ինձ վրա թագավորի։ Թեպետ ասեմ, քո թագավորությունը լինի, բայց ես փորձում եմ ապրեմ իմ եսով, փորձում եմ ապրեմ իմ ցանկություններով, փորձում եմ միշտ իմ ուզածը տանել առաջ, միշտ իմ թմահաճությունները թելադրել, միշտ իմ կարծիքները վերհամարեմ, միշտ ես ինձ բարձր տեսնեմ, չգիտեմ, այդպես որոշ որ երբեմն ստացվում է մի քիչ աղոթքի կյանք ես ունենում, մի քիչ ուսում գիտք ես կարդում, ոնց որ իմացություն ու տաշարանում, այդպես որոշ մի երկու բան որ ստացվում է, սկսում ես թողրամեծ համարում ունենալ, եւ միշտ թմահաճ ես աստծո եկեղեցին, միշտ անուններ ես կպցնում ուրիշի կարծիքներին, ինչ որ ուրիշ վիճակների, որ հանդիպում ես, միշտ քննադատորեն ես մոտենում, մի քիչ որ երիտասարդ ես, միշտ դատողական ես մոտենում, ուրեմն ավելի կրծեր եւ մեծահասակ սերունդին, ես որ մեծանամ այդպես չեմ լինի, ավելի վատը կլինես, եթե այդպես այդ ձեւ ես մտածում, տեսեք, եւ միապ ստուգեմ, արդյոք ես որ ասում եմ բարձանում այն մեջ, թակավորվում այն մեջ Տերը, թույլ տալիս եմ, թե խանգարում եմ, կարողանում եմ մայրամիպես ընդնեմ Տիրոջ ոտերը, Աստծո խոսքը կարդալուց ընկնեմ, Տերի մաշկերը բաց, ես չեմ ուզում կույր մնամ, ոգևորապես, ես չեմ ուզում չճանաչեմ իմ այցելության ժամանակը, ես չեմ ուզում իմ տրված ժամանակը անիմաստ անցկացնեմ, իմ աչքերը բաց, արտություն շնորհիր իմ կյանքում, իմ ընտանիքում, շնորհիր, որ ես ընթացք, ես կարճ կյանքը, որ ես տվել ես, թեպետ մենք շատ, ուրեմն երկար ենք համարում, բայց նա շատ կարճ է, Աստծո խոսքը շատ կարճ է դա, արդյոք ես դա օգտագործում եմ, որ բարձանա, եւ իմ ընտանիքի խնդիրների համար ես ցավքաշում եմ, մտածելու, ուրեմն առիթ տալիս է ինձ, իմ երեխաները, եկեղեցում, որտեղ կամ, ընդեղի այս թմրած վիճակների հիվայրը, այսօր տեսնում ես, ոնց հանգստացած ենք մենք, ոնց թոշակի անցած վիճակի մեջ ենք, ոնց որ ամեն ինչ արդեն, ոնց ոնց որ երկենցաղ ենք, մոռանում ենք, որ մարմնի մեջ ենք, եւ այսօր եթե այդպես այս բոլորը մեզի արտասնելու ուրեմն միջոց չի լինում, ես հոգևոր խորը քնած եմ, եւ այսօր ես տեսնում եմ, որ ինչով կարամ ես օգտակար լինեմ եւ իմ տանը եւ եկեղեցում եւ իմ անհատական կյանքում առաջին մարդիկ, այդպես տեսնում ես, առանց լեցունության, առանց կերակրվելու, առանց ներքին հարցեր ասվել լուծելու, առանց փնթրթուքի, այդպես տեսնում ես, այդպես հանգիստ ապրում են, այդպես ոնց կարելի է, եւ միևնույն դեպքում տեսնում ենք, որ այդպես ապրում ես, բայց լեցունություն չի կատարում քո կյանքի մեջ, չես ամեն օր չես գալիս Տիրոջ առաջ հաշտվես, ամեն օր մեռնես, ամեն օր Քրիստոսի մահը կրես, ամեն օր երկնքի հետ փորձես հարազատանալ, խնդրես Աստծո թագավորությունը եւ նրա արդարությունը քո կյանքում, ամեն օր Աստծո մարդը պետք է մտածի աստվածապաշտության վրա, առաջին հարցը մենք պետք է մտածենք երկնքի հետ մեր հարցերը լուծելու, երկնքի հետ հաշտ ապրելու, ամեն օր չխանգարենք Աստծո հոգու աշխատանքը մեր կյանքի մեջ, որտեղ նա եկել է մեզ, առաջինը մեզ որպես անհատ պատրաստի հափշտակության համար, նա եկել է դրա համար, եւ արդյոք ես խանգարում եմ, թե տարիներով մնում եմ, օրինակ այսօր տեսեք, մենք որ նայում ենք այդպես ժամանակագրական առումով եւ մի հատ ստուգում ենք անցկացնում, այդպես ոչ թե դադավորի կարգավիճակով, մենք տեսնում ենք շատերս ոնց կանք այդպես մնացել ենք, ոչ բնավորության փոփոխություն կատարվել, ոչ մտածելակերպի փոփոխություն կատարվել, ոչ Աստծո խոստը բացվել, ոչ ավելի հայտություններով եմ լցվել, մենք տեսնում ենք, ասենք, ինչի է այսպես, այստեղ Աստված այդպես է ուզում, չէ, Աստված որ կանչում է, ինչ է ուզում, ուզում է աճեցնել, մեծացնել եւ կատարյալ կանգնեցնել իր առաջ, բայց տեսնում ենք տեղի չի ունենում, ինչի համար Աստված այդպես է ուզում, սիրելի ժողովուրդ, եւ սա մի տեղ չի, սա ընդհանուր է, սա ընդհանուր է, եւ տեսնում ես մարդիկ այդ ձեւ կյանքը չի բարձանում, փոփոխություն չի լինում, դրա վրա չեն են հանգստանում, եկեղեցում փորձում են ադամին սրբացնել, փորձում են ադամին զարդարեն եւ մտածել իրանք այնպես փարիսից ու հոգեբանությամբ, այնպեսի լավ, Տիրոջ հետ լավ է,
Սիրելի աստծո ժողովուրդ, ես ինչ որ մեկի նկատի չունեմ, ես ուղղակի այսպես ընդհանուր որ նայում եմ, այնքան ցավում եմ, այնքան ցավում եմ ես ասում, եւ որ տեսնում ես շատերս այդպես հաշտվել ենք ուրեմն մահվան հետ, շատերս մտելու վրա են կամ մտել ենք հոգևոր քնի մեջ, եւ այդպես չի անհանգստացնում մեր անձնական կյանքի արդության մասին չենք մտածում, չենք մտածում աստծո հետ հաշտվելու մասին, չենք մտածում հոգևոր լեցունության եւ աճի մասին, անհատական աստվածապաշտության մասին, ոնց որ մոռացել ենք, եւ բավարարվում ենք այսպես օնլայն քարոզներով, բավարարվում ենք այդպես այցելություններով եւ այլն, եւ տեսնում ես այսօր ներքին սենյակի կյանքը իսկան դիֆիցիտ բան ա դառել աստծո ժողովրդի համար, բայց այնտեղ մեզ Տերն է սպասում, ասում ես այնտեղ սպասում եմ քեզ, երբ որ աղոթք ուզում ես անես, մտիր այնտեղ, ես այնտեղ եմ, ես ուզում եմ, որ դու մտնես այնտեղ, իսկ ես կարծես այսօր ոնց որ շատ տեղերում եմ, բայց ոչ թե ներքին սենյակում, այսօր ինչ չի բավարարում աստվածապ, ես ինչ ֆանտազիաների հետևից եմ ընկնում, չգիտեմ ինչ զորությունների, չգիտեմ ինչ երևակայությունների հետևից եմ ընկնում, բայց ռեալ ինձ մի բան ա պետք, մտնել ներքին սենյակ եւ սկսել այդ անուշ քաղցր հաղորդակցությունը ունենալ աստծո հետ, ունենալ այդ շփումը, ունենալ, եւ Տերը սա է ուզում, երբ որ այսի տեղի ա ունենում, արդեն հոգևոր աճ տեղի ա ունենում, սնուցում ա տեղի ունենում, արդեն մենք արմատից սնվում ենք, եւ արդեն մենք ուրեմն առաջին անհատական մեր կյանքում արդեն արմատից սնուցումը գալիս ա, եւ մենք պատրաստություն ենք, եւ հոգևոր աճ ա սկսում, հոգևոր տեսիլքներով ենք լցվում, հոգևոր հայտություններով ենք լցվում, աստծո զորությունով ենք լցվում, եւ առաջ ենք շարժվում, Սուրբոգու առաջնորդությունը առկա է լինում, իսկ մենք տեսնում ենք տարիներ կա, իբր թե մեր հպարտությունից չենք ձանձրացել ռեկլամ գովազդելուց, որ ես ես եմ, ես բնական եմ, ես անկեղծ եմ, հա անկեղծ ինչքան կարա սպանելով մարդկանց, ցավացնելով տարիներով մնաս մի վիճակի մեջ, այսօր շատ քրիստոնյաներ խոս շպրտող ենք դառել, սպանող ենք դառել, խոսքը մենակ շպրտենք, ասենք եւ այլը, մեզ դրել ենք անկեղծի տեղ, էսի անկեղծություն չի, էսի աստծո ներկայության, աստծո վախի եւ աստծո հետ հաղորդակցության բացակայությունն է, դրա տեղը կարելի է տեսնել զիջում, համեստություն, համբերություն, կոտրվել, իջնել, այն աստվածապաշտությունը, այն անատի կյանքում, որը չի երևում իջնելու կյանքը, նա հավատքը սխալ ա սկսել, կամ էլ է ձեր սկսել ա, բայց հիմա այդպես չի, նա սխալ ա սկսել, էս ուր ենք գնալու, էսի լայն դուռն ա, էսպես ուր ենք գնալու, ու շատերին գայթակղում այդ լայն դուռը, ասիչ լինեն, երևացող լինեն, այդպես երևացող գծի վրա լինեն, նենց հասարակ եղբայր չլինեն եւ այլ, ոչ մեկ ծառա լինելու մասին չի մտածում, խոնարհվելու մասին ոչ մեկ չի մտածում, շատ քչերն են մտածում, երևի կարելի ասել իմաստուն քրիստոնյաներն են, ոչ մեկ չի մտածում որ ոնց իջնեմ, որ Տերը բարձանա, ոնց խոնարհվեմ, ոնց հնազանդվեմ, ոնց հավատամ ավետարանին, ոնց ինձանից հրաժարվեմ, աստծո շնորհքով ոնց մերժեմ ինձ, որ ինձ չխանգարի եւ այլն, ոնց չխառնվեմ Սուրբ Հոգու գործի մեջ, որ ինձ չխանգարի աստծո հետ հարաբերություններս լավ լինի, մենք տեսնում ենք չկա բացակայում, գնալով եւ ասում եմ վերջին ժամանակները, երկրորդ Տիմոթեոս երրորդ գլխում շատ ծանր ժամանակներ է գալու, անօրինությունը շատանալու է, որտեղ աշխարհում շատանում ա գնում ա, մեղքը ծանրանում ա երկրի վրա, նույնիսկ երկիրը, բնությունը չի դիմանում մեղքից, արդեն այդպես դիվական ոգիների ներգործունից եւ մեղքի ծանրանալուց, որ ուրեցոր ժողովուրդ ա աշխարհի խորանում ա մեղքի անօրինության մեջ, նաեւ եկեղեցում էլ իր հերթին անօրինությունը շատանում, այսինքն միշտ գնում ա այս, ուրեմն աստծո ժողովուրդը կանգնում այս խնդրի առաջ, կամ պետք ա կյանքը բարձանա, կամ նորից արտաքինից Ադամն ա բարձանում, բայց հոգևորի կերպարանքով, եւ սա ցավալի ասում ա, կերպարանքը ունեն, բայց զորությունը, կյանքը չկա, եւ ընդեղ ասում ա, մարդիկ պետք ա լինեն ամբարտավան, հպարտ, հայորիչ, անznասեր, ծնողներին աննազանդ, ապերախտ, անսուրբ, անգութ, անհաշտ եւ այլն, ու շարունակում ա 15-ը բան, այս որտեղ, հենց աստծո ժողովրդում, եւ հեռու մի գնացեք, հլը մի հատ այդ հատկությունների տակ մեզի անալիզ արենք, արդյոք ես չեմ անznասերը, եկեղեցում ասում ենք, ես գործ ունեմ, ես իմ համար, ես ինչ գործ ունեմ եւ այլն, ամբարտավան, խոր շպրտող, քննադատող, դատող եւ այլն, էսի գիտեք ինչա խոսում, խոսում ա, որ աստծո ծերու ենք, կտրված ենք,
կտրված ենք, մենք ուղղակի Ադամին զարդարել ենք։ Իսկ եթե մեկը, եթե ուզում է տեսնել, որ ճիշտ Աստվածապաշտ է, ինքը տեսնում է, կարողանում է ինքը խոնարհվել, ինքը հնազանդվել, ինքը իջնի, ինքը զիջի, ինքը համբերի, ինքը տեսնում է իր կյանքում, կարողանում է ինքը չխանգարել Աստծո, ես պետք է իջնեմ, ինքը պետք է բարձանա։ Այ եթե մենք կարողանում ենք կանգնել այս կետին, ուրեմն ճիշտ ենք սկսում, և շարունակում ենք ճիշտ, և ճիշտ եթե գնանք, այդպես ճիշտ էլ կավարտենք։ Այսպեսի մարդու կյանքում Քրիստոսի անուշոտը բխում է, ոչ թե կծել, խացնել, ցավացնել, ստորացնել, դատել, քննադատել և այլն, այլ ոչ ցավալ, հասնել, կարեկից լինել, աղոթք անել, ողորմած լինել և այլն, ոչ թե մեր համար կուալիցիներ ստեղծենք եկեղեցում, խմբավորումներ, այս ինչականներին ինչականներ, և մեկ այդ մարդկային պիղծ միաբանությունները քանդելու է Աստված, որ եթե ոչ այսօր, ապա վաղը, եթե ոչ վաղը, դուք կտեսնեք, ինչքան է ձևի կեղտոտ միաբանություններ քանդվել, Ադամը Ադամին հավանում է, հետո բախվում են իրար։ Եվ եկեղեցում չփորձենք աշխարհի հոգեբանությամբ կուսակցություններ սարքելու կամ եկեղեցին տանենք կուսակցականության, այդպես չի կարող լինել։ Դա Քրիստոսի մարմինն է, Աստծո կամքը չի, որ մենք այդպես խմբավորումներ ստեղծենք և այլն, այսպես սկսենք իրար տրամադրենք, հանենք իրար դեմ, պարտիաներ սարքենք եկեղեցում, և միած ստից հարցի համար մենք սկսենք վիճաբանել, բայց հարցը չի, մեր ներսի չարությունն է խնդիրը, հասկանում եք, դրա համար Աստված օգնի, այս խոսքերը պատկերացրեք, գիտեմ, որ շատերը չեք հավանի, կարող անգամ կեսից էլ անջատվի, և կարող է ընդհանրապես ճշմարտությունը, ընդհանրապես Պողոս Առաքյալներ, երբ որ ես ինձ համար չեմ ասում, ընդհանրապես, մենք սիրում ենք, որ մեր եսը ջրեն, այդպիսի քարոզներ ենք սիրում, բայց որ մի բան, որ մեզի դեմ, մենք այդպիսի բաներ չենք սիրում, և աստիճանաբար մենք փորձում ենք, ոնց անենք, որ այդ եղբորը ստորացնենք, տրորենք, որտև ուղիղ խոսքը ոչ այդքան հաճելի է, Հիսուսին դրա համար խաչեցին, և այսօր էլ մեր կյանքում, ո այնպես չի, որ ես բառացի ասում եմ, ես Հիսուսին չեմ ընդունում, ոչ, ես որ շարնակում եմ այն ինչը, որ Հիսուսը դատապարտել է, խաչվել է, մարմնով դատապարտել է գողգոթայի խաչի վրա Ադամին, մեղքը, հին մարդը, չէ, արյունը թափել է դրա համար, և ես նորից շարնակում եմ ապրել Ադամով, և բայց արտաքինիս ցույց եմ տալի աստվածապաշտության, ուրեմն, կաղապարը, ես հենա մերժում եմ Հիսուսին, մերժում եմ ես Հիսուսին, ես բառացի վազում եմ, գործելությամբ ցույց եմ տալիս, որ ես ուրեմն ինքը իմ տերն եմ, բայց իմ կյանքում ես տեսնում եմ, որ հատկություններն ա, որ ինձ կառավարում ա, իշխում ա, եթե նոր մարդու հատկություններն ա ինձ կառավարում, այո, ուրեմն տերը բարձանում ա, թագավոր ա քո կյանքում, իսկ եթե մենք տեսնում ենք, որ մեզի իշխում ա և առաջնորդում ա և հնազանդեստում ա մեզ ադամական հատկությունները, ես ուղղակի արտաքինից ցույց եմ տալի, բայց աս աշխարհիկ մարդուց այդքանով չեմ տարբերվում, ինքն էլ ա նախանձ, ես էլ եմ նախանձ, ինքն էլ ա թշնամացող, ես էլ եմ թշնամացող, ինքն էլ ա կռվարար, ես էլ եմ կռվարար, ինքը ֆիզիկապես, ես հոգևորապես, ինքն էլ ա կծող, ես էլ եմ կծող, բայց հոգևոր բարերով, ինքն էլ ա ստորացնում, ես էլ եմ ստորացնում գրագետորեն և այլն, ու ես հատկություններով արդեն տեսնում եմ, ով այն մեջ բարձրանում, Հիսուսը բառին չի նայում, որ ասում ես Տերը, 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 նայում ա, արդյոք դու լավ, ինձի Տեր ես ասում, թույլ տալիս ես, որ ես քեզ ղեկավարեմ, տնորինեմ, կառուցեմ քեզ հոգևոր կյանքի մեջ, այսօր սաղ, եթե միած ստուգե, սաղս դժգոհ ենք, եկեղեցում էլ ենք դժգոհ, այդ բոլոր դժգորությունները վերջնական արդյունքում ուր է գնում, գնում Աստծո դեմ, ինչի ես դժգոհ, այդ երբ ես ցավ քաշել, այդ երբ ես աղոթք արել, ծոմ պահել, այդ երբ ես մի հատ աշխատել դրա համար, բայց դժգոհ ես, քննադատում ես, ով է քեզ դատավոր դրել, դատում ես, ստորացնում ես, օծված եղբայրներին նսեմացնում ես, ով է քեզի դրել այդպես, դրա համար Աստված թող օգնի, կարող է ես խոսքը դուրը չգա, բայց ես չգիտեմ, դրա համար ես խոսացի իմ սրտի խոսքը, իմ սրտի ցավից խոսացի, այնքան ցավալի է, որ տեսնում ես, վերես, որ մենք կանչված ենք ինչի համար,
ու լրիվ հակառակ գործ է կատարվում մեր կյանքում։ Ես վերջացնելով խոսքը, կուզենայի, որ Աստծո ժողովուրդ ինձանից սկսած, եկեք մի հատ սթափվենք իրականում, այսօր էլ ուշ չի, մի հատ արթնանանք, մեր արթնության համար մտածենք, թողենք այդ ֆանտազիաները, այսօր իրականում ինձանից ինչա բխում, եկեղեցում, ես կարևորը չի ինչ եմ անում, ես իմ փոքր ներդրումը անում եմ, որ եկեղեցում կյանքը բարձրանա իմ ընտանիքում, եւ ես այդ սրտացավությունը ունեմ, հասկանում եք, ինչ հատկություններ այսնից արտահայտվում, ինչ է ինձանից արտահայտվում, ես պետք է տեսնեմ դա, ոչ թե ես ասում եմ, մենք սխալներ չենք կարա թույլ չտանք, ընկնել չենք կարող եւ այլն, չէ, պետք անսխալական ոչ մեկ չկա, սայթակումներ կլինի եւ այլն, ես խոսում եմ ներքին ինչ սկզբունքի վրա եմ, Պետրոս Առաքյալն է դար կեղծավորության մեջ, բայց ինքը կեղծավոր չէր, ինչ սկզբունքի վրա ենք հիմնված, եւ վերսրական ու թե կարեւորը վիճակի ես չեմ խոսում, սայթակեցի իր պատերազմի մեջ թուլացար աղոթքի եւ այլ դրանց մասին չեմ խոսում, այլ վերջնական արդյունքում ես ներսևանց ինչ սկզբունքի վրա եմ գալիս կանգնում, արդյոք հաշտվում եմ այն վիճակին, որ մեռած էլ ապրեմ լավա, սենց քնած էլ ապրեմ լավա եւ այլն, ու տենց ես պարզապես խափում եմ ինձ, այդպես ես տեսնում եմ ներսս կրակ չկա, բորբոքում չկա, ու ինձ ինչն է իշխում, ու ես այդպես տես բրդով մունքը, նեղացկությունը, ողը, ստամությունը, չներելը, քենքսելը, այսօր մեր մեջ մեծ հիվանդություն ա դա, եւ տեսնում ես տարիներով իրար հետ քենք քշեն, ողը տպահեն, թշնամություն կանեն, ներսևանց, եթե դա քեզ իշխում ա, ի՞նչ քրիստոնեության մասին ա խոսքը, ինչ ազատության մասին է խոսքը, ինչ լեցնության մասին է, այն երկե էլ բան, օտար էս էտի միֆա, էտի լրիվ ֆանտազիա է, իրականում երկե էլ բան, հլը թող, կարողանում ես ներքին սենյակում իջնել, կոտրվել, ասել Տեր, ես ուզում եմ փոխվեմ, ես ուզում եմ ինձ քո հատկությունները բարձրանային մեջ, ես ուզում եմ դու ինձ Տեր լինես, ես ուզում եմ հոգևորությունը, աստվածային կյանքը բարձրանային մեջ, միացրից հարցը առաջանում, տենում ես իրար սկսա ողպա է, սենց քեն քշել իրար հետ, ինչ ա տիրում, եւ այդ ձեւեր երկինք եք ուզում գնալ, ինչ ա տիրում, ով ա քեզի ուղորթում, ինչ հատկություններ ա քեզ առաջնորդում, եւ եթե այդպես մենք մեզի այդպեսի հատկությունները, արդյոք սա չի խոսում Պողոս Առաքյալի երրորդ գլխի, ասում ես լացո աղաչում եմ Քրիստոսի խաչի թշնամիների համար, որոնք միայն երկրավոր բաներ են մտածում, որոնց Աստված իրենց որովայն է, իրանց դիրքը, հեղինակությունը, իրանց փառքն է, եւ այլն, եւ այլն, ինչ ա ինձ ուղեկցում, ինչ ա ինձ առաջնորդում, դրա համար թող Տերը տա, որ սթափվենք իրականում, եւ ներսևանց սկսենք մտածել լուրջ աստվածապաշտության մասին, Աստծու հոգին եկել ա մեր մեջ ինչի համար, որ Աստծո շնորհքը աշխատաստի մեզ մեջ, կյանքի հոգի օրենքը աշխատի մեր մեջ, փրկարար շնորհքը աշխատի մեր մեջ, եթե դա չի աշխատում, եւ ես ուղղակի իմ կերպարանքը իմ այն ռիթմն եմ պահպանում, գնամ եկեղեցու գամ, բայց իմ ներս Աստծո շնորհքը չի աշխատում, չի կառուցում հոգևոր կյանք, Սուրբ Հոգին չի կառուցում Աստծո շնորհքի մեջ ինձ, աստվածային կյանքի մեջ ինձ, չի բարձրացնում կյանքի մեջ, ինչով եմ զբաղված ես, եվ ես հատկությունները կդրված եմ արմատից, բայց այդպես չորանում եմ ես, բայց այդպես էտ ինձի ինքան լավ դուր ա գալիս, որովհետև ես չէ, ավելի լավ ա ես այդպես ասած իմ ներսի հատկությունները այդպես կառավարի ինձ, ես ոնց կարամ նախանձից, ոնց կարամ բամբասանքից դատելու, չարություն սերմանելուց, ես չեմ կարա, ու ես չեմ էլ մտածում, բայց հլը մի հատ անալիզ արա քո գործերը, քո կյանքը, մի հատ սթափվիր, մի հատ արթնացիր, ինչն ա ինձ տիրում, վերջապես գործնական, մենք Աստծո առաջ ենք, վերջապես Աստծո նպատակը իրա ժողովուրդը երկինք տանելն է, այսօր ո՞նց ես մտնելու, ես ու դու ո՞նց եք մտնելու երկինք, եթե մեզ ուրեմն տիրում ա այս հատկությունները, մենք ոնց ենք մտնելու երկինք, մենք չենք կարող մտնել երկինք, այդպես ոչ մի ստություն,
Ոչ մի անմաքրություն հայտության գրքում գրված է վերջի գլուխներում։ Ոչ մի անօրենություն։ Եվ Տեր Հիսուսը, որ եկավ հափշտակության ժամանակ, ասաց մեկնի գնա։ Ես քեզ չեմ, ոչ թե ես անունով, ոչ թե քեզ անունով չգիտի։ Այլ որ դու իրա կանչել ես, սրբել ես, բայց դու պատուխ չբերեցիր։ Ներսին ինք իրա հոգին էր դրել, որ քեզ առաջնորդ էր։ Եվ ներսին մեղանչական բնության դեմ ազատակրում տար, եւ կենթանի ջրերը փխեցներ, եւ տաներ մոտեցներ, Սուրբ Հոգով առաջնորդ էր, լցներ, կառուցեր կյանքի մեջ։ Բայց բանտարկեցինք մենք։ Հերովդեսի նման, ոնց որ Հովանեսին բանտարկեց, այդպես տեղ չտվեցինք։ Մենք մեր շնչով առաջնորդվեցինք, մեր էմոցիաներով առաջնորդվեցինք, մեր ֆանտազիաներով, մեր երևակայություններով, մեր ադամական հատկություններով խեղտեցինք, փշերը խեղտեց, սերմերը փշերը խեղտեց, հոգևոր ուրեմն կյանքը, եւ մենք ավելի շնչավորության եւ ադամական հատկությունները մեզ տիրեց։ Եվ այդպես կանգնեցինք փաստի առաջ, կյանքը մեր մեջ չաշխատեց, եւ ներսին ազատագրություն, արտաքին Եգիպտոսից չելանք, բայց ներքին Եգիպտոսից դուրս չելանք, եւ կանգնեցին փաստի առաջ։ Մեկ դիգնա դու անօրենություն ես, եւ սա ցավալի հոսքա լինելու շատ այսօրվա ապրած քրիստոնյաների համար, որոնք ներսևանց այսպես ապրում են ու մտածում են։ Դրա համար Երեմիա 7-րդում էր, ասում են աստոթաճարը, օ՜, մենք Սուրբ Հոգով մկրտված ենք, աստոթաճարը մեր մեջ է։ Եվ այլն, մենք ասում ենք, օ՜, ջրով մկրտված ենք, Սուրբ Հոգով մկրտված ենք, իսկ արած ենք, եւ այլն, ո՞նց եք մտածում, այդպես ո՞նց է տանելու երկինք մեզ հափշտակելու։ Դրա համար այս հույսերը, այսի փափուկ բարձ թող չլինի մեզ համար։ Դրա համար եկեք մենք արթնանանք խորը քնից, եւ ես վերջացնելով, չգիտեմ, թե պետք է ինչ-որ բանի մասին ուզմեի խոսայի, բայց ոնց որ ուղղությունը այսպես գնաց ներսևանց, ես խոսեցի այն բանից, որը այսօր իրական դուք էլ տեսնում եք, որ դա այդպես է։ Եկեք մեզ չխափենք, Աստված ծաղր չի լինում, եկեք միած սթափվենք, եւ այնտեղ, որտեղ պետք է երևա իմ աստվածապաշտությունը, եկեք տեսնենք երևում է թե ոչ։ Իսկ եթե չի երևում, եկեք մեզ չխափենք։ Եթե քույրիկի հնազանդությունը տունը չի երևում, տունը ավելի շատ դու իշխող ես, քան թե գլուխ ես, քան թե ուրեմն մարմնի ենթակա, արի մի խափե էլի, չխափենք էլի, եկեք մի քիչ բնական խոսանք։ Եվ եթե եկեղեցում եղբայր ես, բայց դու ունես հոգով եպիսկոպոս ես, արի մի խափի էլի, արի չխափենք։ Եվ քեզ չվերաբերվող հարցեր ես քննարկում, արի մի խափի, արեք արտանան, արեք մի հատ ինքնաքննություն անենք, եւ եկեք իրականում հավատանք ավետարանին, հնազանդվենք Աստծոսքին, եւ մեր շիս թող բուրի Քրիստոսի հատկությունները, Քրիստոսի կյանքը, աղոթքի կյանքը թող շատանա մեր մեջ, խոսքի հետ մտերմությունը, երկնքի հետ մտերմությունը, ես փագեմ դուռը բոլոր աշխարհի համար, բոլոր մեռել թաղելու այդպես գործողությունների համար, ես փակեմ դուռը, իմ միտքը, իմ սիրտը թող մաքուր եւ Սուրբ Հոգով լեցված պահպանվի։ Եվ ես ամեն օր մտածեմ մտերմանալ Աստծո հետ, Սուրբ Հոգով լցվեմ, Տերը բարձանա իմ մեջ, ես խոնարհվեմ, ինքը բարձանա, օգտակար լինեմ եկեղեցում, օգտակար լինեմ ընտանիքում, եւ Տիրոջ հատկությունները թող բարձանա։ Այսպիսի մարդուն Տերը ասելու է, «Յարի իմ օրհնյալ զավակս, ես քեզ ոնց կարամ չճանաչեմ»։ Բայց այն, որ եկեղեցում էր, բայց իր մեջ չբարձացավ ոգևոր կյանքը, չբարձացավ աստվածային կյանքը, նրան չի ճանաչելու Տերը, որտեղ նրա մեջ Ադամն էր աշխատում, բայց կերպարանքը ոգևոր էր։ Դրա համար Աստված օգնի մեզ, եւ ինչքան ցավ է, գիտեք, որ այսօր Հիսուսը կանգնած է դռնից դուրս, ինչպես հրեաներից մերժվեց, նրանցից մերժվեց եւ լացեց նրանց համար, ասում է, որտեղ դու չճանաչեցիր, ինչքան ցավալի է ալնելու Հիսուսի համար այն քրիստոնյաները, որ իրանց կյանքում մերժված է Հիսուսը, չի բարձանում Տերը։ Եվ մենք խոսեցինք որոշ այդպես ռենգենների մասին, որ ես ստուգեմ, որտեղ ես կարող եմ տեսնել բարձանում է թե ոչ։ Իսկ եթե չի բարձանում, արի քեզի, եւ ես էլ ինձ դու էլ քեզ, արի մի խափի քույրիդ ես եւ եղբայրս, արի ընգնենք, կոտրվենք, ասենք Տեր, հեղափոխություն արա իմ մեջ, դու եկել ես իմ մեջ, որ բարձանաս, քո հոգի դրել ես, որ ինձի հաղթական կյանքի մեջ առաջնորդես, եւ դու գնաս իմ առջևից եւ ես քո ետևից, եկել ես իմ մեջ, որ քո առաջնորդությունը ունենամ ես, քո լեցունությունը, հայտությունը, սիրեմ քեզ, սիրեմ քո խոսքը, սիրեմ աղոթքը,
Սիրեմ երկինքը, եկել ես սրա համար, եկել ես իմ աչքերն ու սիրտը ուղղել դեպի երկինք, եւ երկնքի օրերը իրականացնել այստեղ երկրի վրա։ Եթե չիրականացավ, մենք երկնքի վիզան չի խփված։ Դրա համար Աստված օգնի մեզ, թող Աստված արտաստի մեզ, նորից եմ ասում, ինչքան տխուր կլինի, որ եւ ինչքան տխուր է, որ Հիսուսը կյանքով, ոչ թե լեզվով, կյանքով մերժված է մեր կյանքում։ Դրա համար թող Տերը օգնի մեզ, արթնաստի մեզ, եւ շնորհի այդ հայտությունները մեր սարքարացած, սառած վիճակներից արթություն շնորհի մեր միտքը բացանի, մենք արթնանանք եւ այդ հոգեոր խորը քնից եւ եկեղեցին արթնանա եւ սկսի արդեն կենթանի, ուրեմն ջրերը սկսի բխել իր մեջից եւ դրսեւորումները կենթանի եւ սկսի ինքը արդեն երկնային միավոր կազմել եւ ինքը մեծ ուրեմն շնորհ լինի եւ իր ընտանիքի համար եւ եկեղեցու համար եւ մեծ պիտանի լինի հոգեոր եկեղեցում եւ տունը շինության եւ իր անձնական կյանքում հոգեոր շինության համար։ Տերը թող օգնի արտաստի մեզ, Տիրոջ անունը փառավորվի։ Ամեն։ Տերը օգնի Արսինախոր ջան, կխնդրեմ նաեւ բերեք, որից հետո նոր ավարտենք։ Ավոթենք, ջանի կախտության, ավոթենք։ Շնորհակալ ենք Տեր քո սիրո եւ ողորմությունների համար։ Մենք կրկին անգամ բերում ենք մեր Հայաստան աշխարհը քո ձեռքերի մեջ, սահմանները, իշխանությանը, որը մեր սրտի ցավն է։ Մենք խնդրում ենք Տեր, դու պահես մեր սահմանները, արյունահեղությունները դադարեցնես եւ օգնես մեր ժողովուրդը, նաեւ եկեղեցին օգնես։ Ես նաեւ խնդրում եմ Եսու եղբայրության համար, Կոմիտասի խմբի համար, երիտասարդության համար, արթնացրես Տեր, արթնացրամ ես, արտացրա քո ժողովուրդը, այսօր դու կանչել ես ինչի համար, եւ ինչ պատուգներ ես տեսնում դու Տեր, եւ մենք էլ ենք տեսնում, եւ սա ցավ է քո սրտին, մենք խնդրում ենք արտացրա քո ժողովուրդը, արտացրա Տեր, եւ մենք կենտրոնանանք աստվածապաշտության վրա, եւ այդ հարստությունները սկսի բարձրանալ մեր մեջ, երկնային հոգեոր արժեքները բարձրանա մեր կյանքում, եւ եկեղեցում քո կյանքը շնորհքը սրբությունը բարձրանա Աստված մեր զոր, եւ թոթափվենք Տեր այդ ադամական բոլոր բեռներից, եւ ինքներս մեզ չխափենք Տեր, արդյունքի շնորհիր մեզ, եւ իրական աստվածապաշտության վրա կանգ առնենք, եւ մեզանից բխի անուշ հոտը Տեր, արթնացրա, արթնացրա հայաստանյանց եկեղեցիները Տեր, հատկապես Կոմիտասի եկեղեցին եմ խնդրում, երիտասարդության արտաստես եղբայրությանը Տեր, խնդրում եմ Տեր, դուր այս վերջին օրերում մենք այս ծանրության տակ ոչ թե վհատվենք, թուլանանք, այլ ավելի լեցվենք, զորանանք քեզանով, եւ այս բոլոր մեր հայաստանը գա քո տեսակետին, մենք հավատքով, հավատքի աչքերով, հավատքի տեսիլքով նայենք ամեն բաներին, չխապտվենք, չտարվենք այս աշխարհի սուտ քաղաքականության եւ սուտ տնտեսական բոլոր խոստումների ունայնության ունույնությունների մեջ չընկնենք, Աստվածս օր օրհնի՛ր մեզ, արտացրամ ես, խնդրում եմ Հիսուսի անունով, հանձնվում ենք քեզ, փառավորում ենք քեզ, Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Աստված օրհնի մեր Արսենախորը, սիրելի եղբայրներ, քույրեր, հիմա մի հատ երգ կգնի, որից հետո մենք կմիանանք մեր մասի աղբորը եւ կշարունակի Աստծո խոսքի ծառայությունը։ Քույրիկներ ջան, կարող եք երգել։ Երգենք 349 համարի երգ։ 349
Սելի ախբարեր քույրեր, մենք կմիանանք մեր մասսախորը։ Հաղորդի մասսախվեր։ Հաղորդին ջանի գեղբեր ջան։ Սերետ լեղեր։ Շնորակալ ենք Աստծուց այս հնարավորության համար, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք ուշադիր լսում ենք մեր Արսեն եղբոր խոսքը և նրա անհանգստությունը բոլոր քույր եղբայրների վիճակների, եկեղեցու վիճակի համար, և մենք էլ իսկապես անհանգիստ ենք, որ այս վերջին ժամանակների մեջ, ասենք շատերիս էր իսկապես պաղում է, կատարվում Աստծո խոսքը, որ շատ եղբայր քույրեր տրվում են աշխարհի զբաղմունքներին, աշխարհի գործերին, և այն ինչ որ պիտի անեն եկեղեցու մեջ չեն անում, բայց ի վերջո Աստծո խոսքն է կատարում, սիրելի եղբայրներ քույրեր, որ Աստված արդեն խոսացել է ժամանակին և ասել է, որ այսպես պիտի լինի, սուրբը պիտի ավելի սրբանա, անբարիշտը պիտի ավելի անբարիշտանա, այսօր այդ բանը կատարում է եկեղեցու մեջ, և մեր հորդորը, մեր խոսքը, որ ուղում ենք Աստծո ժողովրդին, նա է, որ իսկապես մենք անհանգստանանք մեր վիճակների համար, դառնանք Աստծուն, մենք խնդրենք, որ Սուրբ Հոգին եկեղեցու մեջ կատարեն գործ, ինչի համար, որ ինքը ուղարկվել է
որպեսզի եկեղեցին պատրաստի այն հրաշալի օրվան, որ շուտով պիտի գա, պիտի հափշտակվի եկեղեցին, Հիսուս պիտի գա հարսի հետևից, և երանելի են նրանք, որոնք որ իսկապես անհոգություն են մի կողմ դրած, անհանգստանում են իրանց վիճակների համար, և խնդրում են, որ Աստված օգնի, որպեսզի իրանք կարողանան անել են ինչի համար, որ կանչված է։ Ես ուզում եմ այսօր հորդորական մի բան ասել մեր ժողովրդին, որ գրված է Հովանու 3-րդ գլխում, Հովանու ավետարան 3-րդ գլուխ, առաջին խոսքից նկարագրվում է Նիկոդեմոսի և Հիսուսի զրույցը, որտեղ Նիկոդեմոսը կարծես թե ենթագիտակցաբար հասկանում է, որ Հիսուսը Աստծո կողմից ուղարկված վարդապետ է, ուտեմ են բոլոր հրաշքները, նշանները, որին կանում էր, նա վկայում է, որ եթե Աստված մարդու հետ չլինի, ինքը չի կարող այդ նշաններն ու հրաշքները անել։ Բայց Հիսուսի պատասխանը ուղված է շատ ավելի ուրիշ բանը։ Հիսուս ասում է, որ ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդ մնորեն չծնանի, չկրնար Աստծո թագավորությունը տեսնել։ Մենք մտածում ենք, որ կարծես Նիկոդեմոսը փորձում է տեսնել այդ թագավորությունը այն նշաններով, հրաշքներով, որ ասենք Հիսուս անում էր, բայց Աստծո որդին լրիվ ուրիշ բանի վրա եղում Նիկոդեմոսի հայացքը։ Նա ասում է, որ եթե վերստին չծնվես, չես կարող ասենք Աստծո թագավորությունը ոչ տեսնել, և 5-րդ խոսքում էլ ասում է, որ ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, եթե մարդը ջուրեն ու հոգեն չծնանի, չկրնար Աստծո թագավորությունը մտնել։ Մարմինեն ծնվածը մարմին է, ու հոգեն ծնածը հոգի է։ Դու մի զարմանար, որ քեզի էսի պետք է մեզի ձեզի նորեն ծնանիլ, հովը ուր որ ուզեքը պչե, և անոր ձայնը կլսես, բայց չես գիտեր ուրկեք ու գա կամ ուրկերթա։ Այսպես ալ է այն ամենը, որ հոգեն կծնանի։ Պատասխան տվավ Նիկոդեմոս ուսավանոր, այդ ինչպես կրնա Ալլա։ Պատասխան տվավ Հիսուս ուսավանոր, դու Իսրայելի մեջ վարդապետ ունես, և այս բաները չես գիտեր, ճշմարիտ, ճշմարիտ կսեմ քեզի, թե ինչ որ գիտենք կխոսինք, և ինչ որ տեսանք կվկայենք, մեր վկայությունը չեք ընդունիր։ Եթե երկրավոր բաները ձեզի զրուցեցի ու չեք հավատար, ինչպես պիտի հավատաք, եթե երկնավոր բաները ձեզի զրուցեմ։ Եվ մեկը երկինք չելա, բայց անիկա միայն, որ երկինքեն իչավ, որդին մարդով, որ երկինքն է։ Եվ ինչպես Մովսես անապատին մեջ օձը բարձրացուց, այնպես պետք է, որ որդին մարդու բարձրանա, որպեսի ամեն ով որ անոր հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Հիսուսը Նիկոդեմոսի հետ խոսում էր երկրային բաների մասին, և Նիկոդեմոս իսկապես չէր հասկանում, թե նրա միտքը, նրա ուղղվածությունը դեպի ուր էր։ Դրա համար Աստծո որդին ասում է, եթե երկրավոր բաները ձեզի զրուցեցի չեք հասկանում, ինչպես պիտի հավատաք, եթե երկնավոր բաները ձեզի զրուցեն։ Այսօր մենք կարիք ունենք իսկապես երկնավոր բաների մասին զրուցելու, երկնավոր բաների մասին խորելու, որտեղ Աստծո զավակները իսկապես կարիք ունեն երկնավոր բաները, երկնավոր խորհուրդները, որ բացվի իրանց, ինչպես Արսեն Եղբայր Սեր անհանգիստ ասում, որ պետք է ձեզ երկնավորը բացվի, երկրայինը, ձեր էությունը, ձեր բնույթը պարզ է ձեզ, բայց երկնային բաները պետք է ունենաք։ Ես ուզում եմ Թվոց գրքից կարդալ այն մասը, որ Հիսուսը ասավ, որ ինչպես Մովսես անապատում օձը բարձրացրեց, այնպես պիտի մարդու որդին բարձրանա, որ ով որ նրան հավատա կյանք ունենա։ Ինչ էր կատարվել Իսրայել ժողովրդի հետ։ Ես ուզում եմ կարդալ ձեզ 21-րդ գլխի, Թվոց 21-րդ գլխի առաջին համարից, և նայել Իսրայելի վիճակը, հրված է, և հարավային կողմը բնակող աբադի քանանացի թագավորը լսելով, որ Իսրայել Աթարիմի ճամփային կուգա, Իսրայելի հետ պատերազմեցավ և անոնց մեջ գերիներ առավ։ Եվ Իսրայել ուխ դրավ տիրոջը ուսավ, եթե այս ժողովրդի իմ ձեռքս մատնես, անոնց քաղաքները բոլորովին պետք է կորցնեն։ Եվ Տերը Իսրայելի ձայնը լսեց, ու քանանացիները անոր ձեռքը մատնեց, և Իսրայել բոլորովին կորցնցուց ձանոն, անոնց քաղաքները և այն տեղին անունը հորմը դրավ։ Լսեք, սիրելի Աստծո ժողովուրդ,
Ժողովուրդ, որը որ Աստծու հետ ուխտ արավ, գրված է Իսրայել ուխտ արավ Տիրոջը ուսավ, եթե ժողովուրդ իմ ձեռքս մատնեց, Աստված նրանց ձայնը լսեց, Աստված այդ ժողովուրդը մատնեց նրանց ձեռքը և բոլորին կորսնցրին նրա։ Բայց չորրորդ խոսքից մենք կարդում ենք, ու Եդոմի երկրին բոլոր տիկեն անցնելով հովը լեռնեն կարմիր ծովուն ճամփան չվեցին, ու ճամփում է ժողովրդին սիրտը նեղացավ, եւ ժողովուրդը Աստծո դեմ ու Մովսեսի դեմ խոսեցան ասելով. Ինչու՞ մեզ Եգիպտոսի հանեցիք, որ անապատի մեջ մեռնինք, քանզի հաշ չկա, ջուր չկա, եւ այս չնչին հացեն մեր սիրտը զզվել է։ Չնչին հացեն մեր սիրտը զզվել է։ Չգոհացող սիրտ, այն բոլոր հրաշքները, նշանները, որ Աստված արել է նրանց Եգիպտոսից դուրս գալուց, շատերիս կյանքի մեջ իսկապես կատարել Աստված։ Եվ երբ որ մենք գալիս ենք, հանդիպում ենք մի որևէ լուրջ պրոբլեմի, հաշ չկա, ջուր չկա, չնչի մանանան ա, որից մեր սիրտը զզվել ա, ի՞նչ ա անում Աստված սիրելի ժողովուրդ։ Գրված ա Տերը ժողովրդին վրա կիզող օձեր գրկեց, և խացին ժողովուրդը այնպես, որ Իսրայելից շատ ժողովուրդ մեռավ, և ժողովուրդը Մովսեսի եկանուսին, Տիրոջը դեմ ու քեզի դեմ խոսելովնից մեղանչեցինք, աղոթքր է Տիրոջը, որ մեր վրայեն օձերը վերցնե, և Մովսես ժողովրդին համար աղաչեց, և Տերը սա Մովսեսին, քեզի կիզող օձ մը շինե, ուզանիկա ձողի մը վրա դիր, և ըլլա թե ով որ խացնվի, անոր նայի ու ապրի։ Եվ Մովսես պղնձե օձ մը շինեց, ուզանիկա ձողի մը վրա դրավ, և եղավ, որ օձ մը, երբ մարդ մը խացներ, անիկա պղնձե օձ շինեց, ինպես կարողջանար։ Ժողովուրդ ջան, նայեք թե ինչ ա մտածում ժողովուրդը և ինչպես ա գործում Աստված։ Ժողովրդի աղաք այն էր, որ օձերը վերցվեին, և Մովսեսն էլ հենց դրա համար աղաչեր ժողովրդի համար, որպեսզի Տերը օձերը վերցնի, բայց Տիրոջ գործնեությունը լրիվ ուրիշ էր։ Տերը սա Մովսեսի, քեզի կիզող օձ մը շինե, և ուզանիկա ձողի մը վրա դիր, և ըլլա թե ով որ խացնվի, անոր նայի ու ապրի։ Եթե մենք մեզ պատկերացնենք այս իրավիճակում, մեզ օձը կծել ա, և մենք պետք չնայենք այդ կծած մասին, չպետք ձեռնարկեինք որևէ բան, կապրտեինք, որ թույնը վերև չբարձնա, կամ չգիտեմ, որևէ մի ուրիշ բժշկական բաներ, որ ես տեղյակ չեմ, ուղղակի նայել պղնձի օձին։ Աստված այսպես էր ասել, նայել պղնձի օձին և կբժշկվեր։ Ես չգիտեմ, քանի հոգու մեջ այս հավատքը եղավ, բայց գրված ա, որ մարդիկ կային, որոնք, երբ որ խացում էր, նայում էին պղնձի օձին և անմիջապես բժշկվում էին։ Մեր կյանքի մեջ լինում են շատ այդպիսի դեպքեր, երբ արոներին, անորենին հաջողվում ա, սիրելի քույրեր, եղբայրներ, մեզ խացնի։ Որտև գրված առակած գրքում գրված ա, եթե մենք ցանկը քանդենք, օձը պետք մեզ խացնի։ Երբ որ մենք դուրս ենք գալիս Աստծո պահպանությունից, երբ որ մենք թողնում ենք այն ապաստանարանը, որ Սաղմոս 2-ն ասում ա, և դուրս ենք գալիս դրանից, մենք հայտնվում ենք այնպիսի իրավիճակում, որ խացնելը մեզ հեշտ ա, բայց Սուրբ գիրքը մեզ ասում ա, որ ով որ ինչպես Մովսես անապատում օձը բարձրացրեց, այնպես պետք է, որ մորթին մարդով բարձրանա, որպիսի ամեն ով որ անոր հավատա չկործվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ես այսօր ուզում եմ, որ մենք մարմնավոր այս բաներից մեր հայացքը դարձնենք ավելի լուրջ բանի։ Եդեմի պարտեզում անորենին հաջողվեց իսկապես խացնել Ադամին և այն թույնը, որ ներարկել էր նրա մեջ, և ինչ ասավ, հիշում եք, ասավ, որ եթե ուտես պտղից, և այն աստվածների պես պտիլնես, բարի և չարը զանազանող պտիլնես, չես մեռնի անշուրտ, կլնես աստվածների պես։ Եվ այդ թույնը, որ ներարկված Ադամի միջոցով կամայական մարդու մեջ, այդ թույնը այսօր ներգործում ա, և այդ թույնից մենք կարիք ունենք բժշկվելու։ Մենք կարիք ունենք, որ իսկապես մեր մեջ այդ հակաթույնը առաջանա և մեր անձի մեջ ունենանք բժշկություն։ Ինչպես ա կատարվում դա։ Սուրբ գիրքը մեզ սովորացնում ա, որ մենք պետք է նայենք
ինչպես Մովսես անապատի մեջ օձը բարձրացրեց եւ մարդիկ նայում էին եւ գտնում էին բժշկություն, մենք պետք է նայենք Աստծո որդուն, որ Գողգոթայում բարձրացավ խաչի վրա։ Մենք կարդում ենք Սուրբ Գրքում, որ մի հարուստ պատանի կար, որ երբ որ եկավ Հիսուսի մոտ եւ ինքը ասաց. «Բարի վարդապետ, ինչ գործ գործեմ, որպեսզի հավիտենական կյանքը ժառանգեմ»։ Հիսուսը սկզում ասաց պատվիրանքի մի քանի բաներ, ասավ դրանք մանկությունից վեր պահել եմ, ասավ մի բան քեզ պակաս ա, գնա ունեցածը ծախի, իմ հետևից սարի։ Գրածա, որ այդ մարդը շատ ստացված գիտեր էր եւ չգնաց Հիսուսի հետևից։ Միրուշը երբ որ հարցնում էր նրան ինչ անեմ, որ երկինքը ժառանգեմ, ասում էր հավատա անոր ղրկածին։ Եղբայրներ, քույրեր, այսօր իսկապես շատ կարևոր է, որ եկեղեցու մեջ մենք ոչ թե զբաղվենք գործելով, այլ հավատանք անոր ղրկածին, հավատանք Հիսուս Քրիստոսին։ Որովհետև Աստծո խոսքը մեզ ասում է, որ ամեն ով որ անոր հավատա, չի կորսվի, հապա հավիտենական կյանք ունենա։ Ես հավատում եմ, որ եկեղեցում անգամ կլինեն շատերը, որոնք եկեղեցում մեջ են, բայց փրկություն չեն ունենա, որտեղ իրանք զբաղված են մարմնավոր ինչ-որ գործեր գործելով։ 16-րդ խոսքում գրված է մինի ավետարանը, որ Վասնզի Աստված այնպես սիրեց աշխարհը, մինչև իր միածին որդին տվավ, որպեսզի ամեն ով որ անոր հավատա չկորսվի, ապա հավիտենական կյանք ունենա։ Վասնզի Աստված իր որդին չղրկեց աշխարհ, որպեսզի աշխարհը դատե, հապա որպեսզի աշխարհ անով փրկվի։ Շատերը մտածում են, որ իրանք դատապարտված են նրա համար, որ Ադամի հետ միասին կերել են այն խնձորից, Եդեմի պարտեզում, եւ հիմա քանի որ մեղքեր են գործում, իրանք դատապարտված են։ Բայց Սուրբ Գիրքը մեզ սովորացնում է, սիրելի Աստծո ժողովուրդ, որ մենք դրա համար չենք դատապարտվելու։ Ես չեմ դատապարտվելու նրա համար, որ ունեմ մեղքի բնություն եւ արտադրում եմ մեղքեր։ Ես դատապարտվելու եմ ուրիշ բանի համար։ Դատապարտվում եմ մարդը նրա համար, որ այս է դատապարտությունը, որ լույս աշխարհ եկավ, մարդիկ խավարը ավելի սիրեցին, քանզի իրանց գործերը չար են, լույսեն ավելի սիրեցին խավարը, իրանց գործերը չար են։ Վասնզի, ով որ չար կգործե, անիկա լույսը կատե եւ լույսին քով չգար, որպեսզի իր գործերը չանդիմանվին, բայց ան որ ճշմարտություն կգործե, լույսին քով կգա, որպեսզի իր գործերը հայտնի լան, թե Աստուծմով գործվեցան։ Եվ սա է դատապարտությունը, որ լույսը աշխարհ եկավ եւ մարդիկ խավար ավելի սիրեցին, Աստծո որդին եկավ աշխարհ, որպեսզի ճշմարտությունը բացահայտի, որպեսզի այն ամենը, ինչ որ երկնքում է, Աստծո մոտ է, որտեղ մեկը չկա, որ երկինք էլ է միայն նա, որը երկնքեն իջավ, եւ այդ երկնքեն իջածը մեզ վկայում է, ինչ որ տեսելը Նիկոդեմոսին ասում է, թե ինչ որ գիտենք կխոսենք եւ ինչ որ տեսանք կվկայենք, ու մեր վկայությունը չեք ընդունել։ Եթե այսօր մենք վկայությունը չենք ընդունում, Աստծո որդու անվանը չենք հավատում, եթե այսօր մենք ինքներս ենք գործում, թույլ չենք տալիս, որ Աստծո Սուրբ Հոգին գործի մեր մեջ, կատարի այն, ինչի համար ինքը եկել է, կառուցելու այն կառույցը, որ Արսեն եղբայրը այդքան խոսում էր, մենք դատապարտված ենք, սիրելի Աստծո ժողովուրդ։ Իսկ եթե մենք իսկապես խոնարհվում ենք Աստծո առաջ, մենք հասկանում ենք, որ մենք ոչինչ չեն կարողանել, նա որ չի գործում, բայց հավատում աննոր, որ ամբարիշտը կարդարացնե այդ հավատքը, նրան արդարություն ասեպում։ Այսօր մենք կարիք ունենք իսկապես ոչ թե գործելու, այլ հավատալու, վստահելու նրան, որը որ մեր մեջ կարող է անել երկնայինը, որտեղ մարդը ինչքան էլ որ ջան քանի, ինչքան էլ փորձի, միևնույն է, ինքը երկնային ոչ մի բան չի կարող իր մեջ ստեղծել։ Թող Աստված օրհնի իսկապես ամեն մեկից, որպեսզի մենք իսկապես վստահենք ու հավատանք նրան, որը եկել է մեր մեջ գործելու, եկել է կառուցելու հավիտենական կառույցը, որտեղ նա որ հավատում է Աստծո որդուն, իր անձի մեջ կյանք ունի։ Ես ուզում եմ ձեզ կարդալ նաև մի տեղ և հետո աղոթք անել, որպեսզի իսկապես Աստված այսօր ամեն մեկից տանի ճշմարտության ճանապարհների մեջ։ Մենք այսօր մտածում ենք, որ մենք դատապարտված ենք, բայց երբ ենք մենք դատապարտված, սիրելի եղբայրներ, քույրեր, մենք դատապարտված ենք, եթե մենք Հիսուս Քրիստոսի մեջ չենք։ Ռոմացի թղթի մեջ 8-րդ գլխում մենք կարդում ենք,
իսկ կար դատապարտություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներուն, որոնք մարմնավոր կերպով չեն վարվի։ Մենք դատապարտություն չենք ունենա միայն այն դեպքում, եթե մենք Հիսուս Քրիստոսի մեջ ենք։ Հայր Աստված մեզ տրել է Քրիստոսի մեջ, Քրիստոսի հետ խաչն անե, Քրիստոսի հետ գերեզման ադրե և Քրիստոսի հետ հարություն առնել տվել։ Եվ մենք հիմա Քրիստոսի հետ երկնավորներում մեջ ենք։ Ովքեր են հավատում սրան, ում մեջ է այս իրողությունը հայտնվել, ում մեջ է իսկապես Սուրբ Հոգուն հաջողվել, որ հոգևոր աշկերը լուսավորի, բացի հոգևոր աշկերը և մարդը այս կադարված գործը տեսնի, այդ մարդը դատապարտության մեջ չի, այդ հոգին դատապարտության մեջ չի, այդ հոգին Քրիստոս Հիսուսի մեջ է և մարմնավոր կերպով չի վարվում։ Քանզի Քրիստոս Հիսուսով կյանքի հոգին օրենքը զիս ազատեց մեղքի և մահվան օրենքին, վասեզի այն, որ անկարելի էր օրենքին, որովհետև տկար էր մարմնով, Աստված իր որդին ղրկեց մեղանչական մարմնի նմանությամբ և մեղքի համար և դատապարտեց մեղքը այն մարմնին մեջ, որպիսի օրենքին արդարությունը կատարում էր մեջ, որ մարմնավորապես չեն կալեր, ապա հոգևորապես, քանզի մարմնավոր եղողները մարմնին բաները կմտածեն, ու հոգևոր եղողները հոգին բաները, վասնզի մարմնավոր խորուրդը մահ է և հոգևոր խորուրդը կյանք և խաղաղություն, քանզի մարմնավոր խորուրդը Աստծո դեմ թշնամություն է, վասնզի Աստծո օրենքին չնազանդիր, մանավան չկրնար, վասնզի մարմնով եղողները չեն կրնար Աստծո հաճելի լար, բայց դուք մարմնով չեք, ապա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ։ Լսեք ինչպես սահման է դնում Աստված, ընդհանրապես մարդկությունը բաժանում է երկու մասի Աստված, ինչքան էլ մարդը լավ լինի, ինչքան էլ բարոյական լինի, ինչքան էլ հոգեբանորեն ինքը շատ լավ մարդ լինի, բայց մի բան է Աստված տեսնում, մարդը Քրիստոսի հոգին ունի, թե չունի, մարդը Աստծուն է, թե Աստծունը չի, որովհետև եթե Քրիստոսի հոգին չունեք, գրված է, եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, նա Աստծունը չի, եթե Քրիստոս ձեր մեջ է, ալմարմինը մեռած է մեղքի համար, հոգին կենդանի է արդարության համար, իսկ եթե Հիսուս մեռելերեն հարում ծանուղի հոգին ձեր մեջ բնակած է, ալ անիկա, որ Քրիստոսը մեռելերեն հարցուզ, պիտի կենդանացնի ձեր մահկանացու մարմինները իր հոգևը, որ ձեր մեջ կբնակի, փառք Աստծուն, սիրելի եղբայրներ, քույրեր, Աստված կարող է այս գործը գործել, Աստված կարող է մեր մահկանացու մարմինները իր հոգևը նորոգել կենդանացնել, որտեվ եթե մենք թույլ տանք, Սուրբ Հոգուն թույլ տանք գործելու, Սուրբ Հոգին այս գործը կանի, ապա ուրեմն եղբայրներ պարտական ենք ոչ թե մարմնին մարմնավորապես ապրելու, վասնզի եթե մարմնավորապես ապրելու լակ պիտի մեռնիք, բայց եթե հոգեով մարմնի գործերը սպանեք, պիտի ապրիք, վասնզի որոնք որ Աստծո հոգեովը կարաշնորթվին, անոնք Աստծո որդիներ են, քանզի դուք ծառայության հոգին չարակ կրկին վախնալու, ապա որդեգրության հոգին առիք, որ անով կանչենք Աբա Հայր, նույն ինքն հոգին վկայություն կտա մեր հոգին հետ, թե մենք Աստծո որդիներ ենք, և եթե որդիներ ուրեմն ժառանգներ, Աստծո ժառանգներ ու Քրիստոսի ժառանգակիցներ, որպեսզի եթե իր չարչանակներում կցոր տլանք, իր փառքինալ հաղոր տլանք, սքանչելի բառեր են, սիրելի Աստծո ժողովուրդ, սքանչելի խոսքեր են, և այս խոսքերը ամեն մեկիս մեջ պետք է իսկապես կյանք դառած լինի, նույն հոգին վկայություն կտա մեր հոգին հետ, թե մենք Աստծո որդիներ ենք, ով է քեզ ասել, որ դու Աստծո որդի ես, ով է քեզ վկայել, որ դու Աստծո որդի ես, եթե մարդն է քեզ վկայում, որ դու Աստծո որդի ես, եթե մարդն է քեզ ապացուցում, որ դու արդեն Աստծուն ես, այդ վկայությունը շուտով կանցնի, դու կգնես ինչ որ այլ վիճակների մեջ և ինչպես են ժողովուրդներ կասկածում Աստծո սիրո վրա, դու էլ կկասկածես այդ սիրո վրա և կհամարես, որ դու Աստծո ժառանգ չես, բայց եթե հոգին ավկայություն տվեք ու ներսից քեզ, եթե հոգին ավկայել, որ դու Աստծո որդի ես, եթե որդի ուրեմն ժառանգ ես, եթե ժառանգ ես, ուրեմն Քրիստոսի ժառանգակից ես, դու հավատում ես, որ Աստված այն սիրով, որ սիրել է իր որդուն, այդ նույն սիրով սիրում է քեզ, տարբերություն չի դնում բացարձակ սիրո չափի մեջ, ինքը քեզ սիրում է այն սիրով, ինչ սիրով, որ սիրել է իր որդուն,
եւ եթե այսօր մենք հավատում ենք սրան, եթե մենք չենք գործում, բայց թույլ ենք տալիս, որ Սուրբ Հոգին գործի, եկեղեցի մեջ Սուրբ Հոգին անի, մենք կտեսնենք Աստծո փառքը, տեսնենք այն մեծ հրաշքները, նշանները, որ Աստված այսօր ուզում է իսկապես եկեղեցի մեջ անել։ Շատ դեպքերում մենք ինքներս կապում ենք Աստծո ձեռքերը, թույլ չենք տալիս, որտեղ ոչ թե հավատքով ենք քայլում, այլ մարմնավորապես ենք քայլում։ Եվ Աստված ստիպված դիզի չոցեր կուղարկի մեր վրա, հիվանդություններ կլնեն դրանք, նեղություններ կլնեն, դժվարություններ կլնեն, չգիտեմ ինչեր կլնեն, որպեսզի մեր հայացքը նորից դառնա դեպի իրան, որպեսզի մենք իսկապես փոխանակ աշխարհի երկրի վրա, մեր աչքերը փնտրեն ինչ-որ մեկին, որը մեզ կարող է հանել այդ վիճակից, մեր աչքերը դեպի լեռները բարձրանան, ուրկե փրկությունը պետք է գա, ինչպես Սաղմոս 2-ն ասում։ Դա Աստված սիրելի Աստծո ժողովուրդ, որ իսկապես այս խոսքերը, որ ես այսօր խոսեցի, ամեն մեջ մեկիդ մեջ ծնի դեպի երկինք նայելու ցանկություն, դեպի Աստծո որդուն փնտրելու ցանկություն, դեպի լեռները նայելու ցանկություն, որովհետև եթե մենք իրականում չնայենք, եթե մենք իրականում հավատքի առաջնորդին և կատարողին չնայենք, մենք տապալվելու ենք մեր բոլոր գործերի մեջ, եթե երեսանց դա հոգևոր է, բայց ներսևանց սիրելի Աստծո ժողովուրդ, դա կլնի ուղղակի մարմնի որևէ դրսևորում։ Թող Աստծո անունը փառավորվի, ես չեմ ուզում երկարացնել իմ խոսքը, ուզում եմ հորդորել ամեն մի լսողի, դարձեք Աստծուն, սիրելի Աստծո ժողովուրդ, փնտրեք նրա երեսը, կանչեք նրա անունը, թող ամեն պարագայի մեջ մեր վստահությունը, հավատքը, ապավինությունը միայն Աստծո որդու վրա լինի, Աստծո խոսքի վրա լինի, և մենք կտեսնենք, ինչպես Իսրայելը ուխ տարավ Աստծու հետ, և Իսրայել ժողովուրդը, որ խստապարանոց, կրապաշ, չգիտեմ ինչ ժողովուրդ էր, Աստված քանանացիների բոլոր այդ բազմությունը տվեց նրանց ձեռքը, և նրանք ամեն բան ինչ արեցին, նզովքի պես կործանեցին, այսօր մեր հերթն է, սիրելի Աստծո ժողովուրդ, նայել Աստծուն, ուխ տապել Աստծու հետ, որպեսզի մեր մեջ եղած ամեն բաները Աստված իր Սուրբ Հոգով արմատախիլ անի, վարի, այրի, ջարդի, փշրի, որպեսզի մեր ներսը միայն ու միայն պատկանի նրան, և մենք մեր ամբողջ ընթացքի մեջ հավատքի փառավորենք, որսնենք, մեծարենք միմիայն Աստծուն, որին վայելափառ գործունեությունն է։ Թող Տիրոջ անունը փառավորվի, ամեն։ Աղոթենք, խնդրենք, Տեր ուսնի մեզ, սիրելի Հայր, շնորհակալ եմ քեզանից, շնորհակալ եմ ամեն քո գործերի համար, որ իմ մեջ արել ես, Տեր Աստված, ես խնդրում եմ Տեր, որ դու էլ ավելի լուսավորես իմ աչքերը, էլ ավելի հասկացնես ինձ իմ կոչումի հույսը, Տեր Աստված, ինչի վրա է իմ հույսը, սովորացնես ինձ Տեր ամեն բանում վստահել, ապավինել քեզ, սովորացնես Տեր Աստված, որ իմ հավատքի ընթացքի մեջ ամեն բանի մեջ ապավինեմ միմիայն քեզ, Տեր Աստված, ինչ որ կադարվի Տեր, ես փնտրեմ երկնայինը, Տեր Աստված, ինչ որ իմ կյանքի մեջ լինի, ես միայն քեզ կանչեմ, Տեր, որովհետև հավատում եմ Տեր, որ այն ամեն ինչ որ դու ես անում, հավիտենության համար ես անում, Տեր Աստված, ինչը որ Տեր Աստված Սուրբ Հոգին ա կառուցում, նա հավիտենական նա չի քանդվում, Տեր Աստված, ինչը որ մարդն ա կառուցում, նա ժամանակի մեջ ամեն բան քանդվում ա, Տեր Աստված, օրհնիր խնդրում եմ, հետագայում ընթացք օրհնիր, քո ժողովրդի ընթացք օրհնիր, եկեղեցու ընթացք օրհնիր, Տեր, որպեսզի Տեր Աստված դու բարձրանաս, դու մեծանաս եկեղեցու մեջ, անունդ փառավորվի եկեղեցու մեջ, խոսքդ բարձրանա եկեղեցու մեջ, ամեն բանի մեջ դու օրհնվես, հառավորվես, մեծարվես, որին միշտ արժանի ես, փառք ես Հայր, որդի Սուրբ Հոգի, ալելույա, ամեն։ Աստված օրհնի մեր մաս Սախորը, սիրելի եղբայրներ, քույրեր, նա մենք կմիանանք Սարգիս Սախորը, և Սարգիս Սախորը կշարունակի Աստծո խոսքը։ Խաղաղություն Սարգիս Սախորը։ Հարկ Տիրոջը։ Տերը ձեր է։ Խաղաղություն ձանի ճեղպար։ Տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր, խաղաղություն բոլորիդ,
թող փառավորվի Տիրոջ անունը իր սքանչելի մեծ ողորմությունների համար։ Ես ուզում եմ մի տեղ կարդալ Պետրոսի առաջի թուղթ 4-րդ գլխի 12 համարը։ Սիրելիներ, բոլոր օտար բան մի սեպեք այն նեղության բորբոքը, որ ձեզ փորձելու համար կլինի, որպես թե օտար բան ձեզի հանդիպած է, ապա ուրախ եղեք, քանի որ Քրիստոսի չարչանակներուն հաղորդ եղած եք, որպեսզի անոր փառքի հայտնվելու ատենալ ցնծությամբ ուրախանան։ Օրտնվի Տիրոջ անունը, մենք գիտենք, եղբայրներ քույրեր, սիրելի եղբայրներ քույրեր, որ քրիստոնյայի կյանքում լինում են դժվարություններ, նեղություններ, և դա դրանից պետք չի վախենալ, դրանից պետք չի ոնց որ շփոթվել, որովհետև դրանք շատ հետագայում, երբ որ մենք անցնում ենք այդ փորձությունները, տեսնում ենք, որ դրանք շատ լավ բան են եղել մեր համար, մեզ ավելի ասում մոտիկացնելու և ավելի հոգևոր աճ տալու։ Ես ուզում եմ շատ չերկարացնեմ իմ խոսքը, եղբայրներ քույրեր, ժամանակը արդեն բավականին անցել է, ես ուզում եմ հիշենք Սուրբ գրքից մի տեղ, մի ասենք անձնավորության մասին, Աննայի մասին, որը աղոթքով կարողացավ հաղթահարել մեծ դժվարությունների, և ցանկացած մեկիս համար դա օրինակ է, և Սուրբ գրքում շատ օրինակներ կան, որից մենք պետք է ուսանելի բաներ սովորենք, որպեսզի կարողանանք հոգևոր կյանքի մեջ առաջ ընթանալ։ Մենք եղբայրներ քույրեր կարդում ենք առաջի թագավորած գրքում Աննայի մասին հետևյալ խոսքերը, ես ուզում եմ կարդալ այդ խոսքերից և ասենք փորձեմ մի փոքր այդ մասին ասենք զրուցել։ Կարդում եմ առաջի գիր թագավորած առաջի գլխի հետևյալ խոսքեր առաջ խոսքից, ու Եփրեմի լեռնեն մարդ մկար, և մարդ մկար, և անիկա եփրացացի, կներեք նույնիսկ կարդամ, ու Եփրեմի լեռնեն մարդ մկար, և անիկա երկու կին ուներ, մեկի անունը Աննա, և մյուսի անունը Փենանա, և Փենանան զավակներ ուներ, բայց Աննան զավակ չուներ, և այն մարդը տարվե տարի իր քաղաքի ընկել էր, որպեսի սելովի մեջ զորության Տիրոջը երկրպագություն զոհ մատուցան է, ուհոն հեղի, և եղկանա իր զոհ մատուցած օրը իր կնոջը Փենանայի և անոր ծաղակներուն աղջիկներուն մեկ բաժին տվավ, իսկ Աննային կրկին բաժին տվավ, քանզի անիկա Աննան կսիրեր, բայց տերը անոր արգանդը գոցել էր։ Մենք տեսնում ենք, որ Աննան եղկանայի կինն էր, բայց քանի որ նա հավանաբար ասենք երեխա չէր ունեցել, եղկանան նորից էր ամուսնացել, երկրորդ կին ուներ, և երկրորդ կնոջից ուներ երեխաներ, և ապրում են այդպես, բայց Աննան շատ տխուր էր, որովհետև Աննայի սրտում միշտ կար նրա հոգում տխրություն կար, որովհետև ինքը զավակ չուներ։ Իսրայելում մենք գիտենք, որ այդպեսի բան կար, եթե մեկը երեխա չէր ունենում, դա անպատվություն էր իր համար համարվում, և նա չէր կարող ասենք ոնց որ ուրախ լինել, որովհետև դա իրեն անպատվություն էր համարվում։ Եղբայրներ քույրեր, իհարկե շատ ծանր էր Աննայի համար, շատ դժվար էր Աննայի համար, և նրա սիրտը վիրավորված էր, հատկապես երբ որ այդ երկրորդ կինը անընդհատ անարգում էր Աննային, և ասենք ես ուզում եմ կարդալ շարունակությունը, իսկ Աննայի կրկին կներեք և անոր նախանձորդը Փենանա զանիկա կսկսեցնելու համար խիստ վշտացուց, որովհետև տերը անոր արգանդը կոչել էր։
Եվ ոչ կարդամ Վանոր նախանձորդը Փենանա Զանիկա կսկսեցնելու համար հիստ վշտացուց, որտեղ Տերը անոր արգանդը կոցել էր, եւ աննա տարվե տարի տիրոջը տունը ելած ատենը, երկանա այնպես կներ, Փենանա նույնպես աննան կվշտացներ, Վանիկա կուլար եւ չեր ուտեր, եւ ու այրը երկան անորը սավ, աննա ինչու կուլաս, եւ ինչու չես ուտեր, Եվ ինչու համար սիրտդ այդպես տրտում է, միթե ես քեզ 10 որդին լավը չեմ։ Մի հույս կար Աննայի կյանքում, որ իր ամուսինը սիրում էր իրան, եւ դա ասենք իրեն ուժ էր տալիս եւ կարողանում էր ասենք իրա մեջ ուժ գտնել։ Բայց մենք տեսնում ենք դա գրված է, որ տարիներ անցան, բավականի դժվարություններ նա անցկացրեց այդ տխրության մեջ, բայց եղբաներ քույրեր, մենք տեսնում ենք, որ նա չթուլացավ։ Գիտեք, շատ կարևոր է, երբ որ մարդը վիրավորված է լինում ընդհանրապես, վիրավորվածությունը մարդուն թուլացնում է, վիրավորվածությունը մարդուն ընկճում է, մարդը ոգևորապես թուլանում է, եւ դա մենք պետք է աշխատենք, որպեսզի մեր մեջ թույլ չտանք վիրավորվածությունը, ասենք, տեղ գտնի։ Մենք պետք է մերժենք վիրավորվածությունը, եղբայրներ քույրեր, որովհետև դա շատ մեծ արգելք է ընդհանրապես հոգևոր կյանքի համար։ Մենք տեսնում ենք, որ Աննայի սիրտը վիրավորված էր, Աննան շատ տխուր էր, որ ինքը երեխա չուներ, եւ քիչ էր, որ երեխա չուներ, այդ մյուս կինը Փենանան նրան անընդհատ կարծես թե երեսով էր տալիս, կարծես թե ուզում էր հիշեցներ իր այդ տխուր վիճակը, բայց մենք տեսնում ենք, եղբայրներ քույրեր, որ Աննան չմնաց այդ վիճակի մեջ։ Շատ հետաքրքիր է, այստեղ չի գրված, որ որևէ մեկ Աննայի համար աղոթեց, որևէ մեկը Աննային հորդորեց, ասենք, ամուսինը ընդամենը ուղղակի, ասենք, նրան կարողանում էր ուշադրություն դարձներ, բայց ավելին չէր կարողանել։ Բայց մենք տեսնում ենք, որ Աննան իր մեջ ուշ գտավ։ Եղբայրներ քույրեր, սա շատ կարևոր հարց է, այսօր ասենք բոլորս էլ անցնում ենք փորձություններով, մի քիչ առաջ կարդացի Պետրոսի թղթից այդ խոսքը, որ ասենք բոլորովին ուրախության բան համարենք, երբ երկ մեր փորձությունների մեջ ենք ընկնում։ Այո, եղբայրներ քույրեր, փորձությունները, դժվարությունները նպաստում են, որ մենք ավելի մոտիկանանք Տիրոջը, այդտեղ երևում է մեր հոգևորությունը, այդտեղ երևում է մեր անկեղծ սրտի փնտրտուքը, մենք խրովում ենք Աստծուց, մենք հեռանում ենք Աստծուց, թե այդ վիշտը, այդ ցավը, այդ դժվարությունը մեզ ավելի ամոդիկացնում Աստծուն։ Եղբայրներ քույրեր, ընդհանրապես երկու պրոցես է կատարվում մարդու մեջ, ասենք, երբ որ մարդը հայտնում է դժվարության մեջ, կամ ինքը սկսում է սրտընջալ, դժգոհել և հեռանալ Աստծուց, մեղադրելով ինչ-որ մարդկանց, կամ դա ավելի հակառակ պրոցես է կատարում, մարդուն ավելի ամոտիկացնում Աստծուն, օրդնյալ լինի Տիրոջ անունը։ Մենք տեսնում ենք Աննայի մոտ, ասենք, այդ շարժը տեղի ունեցավ, կարդում եմ 9-րդ համարից, եւ Աննա սելովի մեջ ուտել են ու խմել են երկը, ոտք ելավ, և հեղի քահանան Տիրոջը տաճարի սեմերունքով աթոռի վրա նստել էր, և տրտմալից հոգով Տիրոջը առջև աղոտ կրավ ու խիստ շատ լացավ։ Իր սիրտը բացեց Տիրոջ առաջ, ես մտածում, որ ոչ թե ինքը վիրավորվածությունից ելած էր լացում, այլ ասում էր, Տեր, ես հավատում եմ, որ դու կարող ես ինձ այս նախատինքից մաքրել, դու կարող ես այս հարցը լուծել, ես քո անունն եմ կանչում։ Եղբայրներ քույրեր, նա իր մեջ ուշ գտավ, մի կողմ նետեց վիրավորվածությունը, անհավատությունը, և կարողացավ աղաղակ և աղաչանք բարձրացնել Տիրոջը, նա չհամակերպեց այն վիրավիճակին, որ ինքը տարիներ ապրում էր։ Այո, այսօր մարդիկ կան տարիներ ապրում են դժվարությունների, նեղուցների մեջ, բայց շարունակում այդ տարիները, բայց
Աստծո կամքը չի, որ մարդը շարունակի այդ տխրության մեջ ապրել։ Աստված ուզում է, որպեսզի մարդը իր մեջ ուժ գտնի եւ Աստծո երեսը փնտրելով, աղաղակ բարձրացնելով խնդրի, որ Տերը այցելություն անի իրեն։ Եղբայրներ, քույրեր, մենք տեսնում ենք այս շարունակության մեջ եւ ուխիստ եւ ուխ տնելով վսալ, ով Տեր զորությանց, եթե քո աղախնի դեղությանը նայիս ու զիս հիշես եւ քո աղախնիդ չմորանալով քո աղախնիդ արու զավակ մտաս, զանիկա տիրոջը պիտի նվիրեն իր կյանքի բոլոր օրերուն մեջ, ու անոր գլխուն վրա ազելի պիտի չելնե։ Շատ հետաքրքիր աղոտ կարեց Աննան, տիրոջը խնդրեց, ասեց, Տեր, եթե դու ինձ զավակ տաս, ես իմ զավակին քեզ կնծայեմ, եթե դու ինձ տղա զավակ տաս, ես քեզ կնծայեմ։ Ինչ հետաքրքիր բան առաջացավ Աննայի մեջ, եղբայրներ, քույրեր։ Աննան, ասենք, մեծ ցանկությամբ համաձայնվեց, որ եթե դու ինձ զավակ տաս, ես քեզ կնծայեմ։ Եվ նրա գլխին պետք է, ասենք, ասելի չկպնի, դա նշանակում, որ իմ տղաս պետք է լինի ուխտավոր, իմ տղաս ես նվիրում եմ քեզ, թող իմ տղաս լինի քո համար, քո փառքի համար։ Ինչպիսի մեծ եղբայրներ, քույրեր, մեծ հավատք էր Աննայի մեջ առաջացել, եւ դա եղբայրներ, քույրեր, ոչ մեկ Աննայի համար չէր աղոտ։ Այսօր, ասենք, ժողովուրդը միշտ բոլորը մենք տեսնում ենք, որ, ասենք, խնդրում են աղոթենք այս կամ այն հոգսի համար։ Ես չեմ կարծում, որ Աննայի համար որևէ մեկը կար, որ աղոթում էր, որ Աննային օգնում էր այդ վիճակի մեջ, միայն մի հույս կար, որ իր ամուսինը սիրում էր իրեն։ Եվ դա իրեն ուժ էր տալիս, որ ինքը կարողանա, ասենք, իր աղոթն ու աղաչանքը բերի տիրոջ առաջ, եղբայրներ, քույրեր, ինչ հետաքրքիր աղոթք էր բարձրացել Աննայի մեջ, եւ Աննա իր սրտի մեջ են կաղոթեր, խոսել, միայն անոր շրտունքները կշարժվեն, բայց ձայնը չէր լսվեր, անոր համար հեղի զանիկա գինով կարծեց, եւ հեղի անորը սավ, միչև երբ գինովություն պիտի ընես, հու գինի հետ հրաժարե։ Աննա պատասխան ծուավ, ով Տերին, այսպես չէ, ես վշտացած սրտով գին մնեմ, եւ գինի կամ օղի չեմ խմած, սակայն տիրոջը առջև սիրտես բացի, քու աղախինի չար գին մի կարծեր, քանզին վիշտելուս ու նեղությանը շատության համար միջև հիմա խոսեցա, այն ատեն հեղի պատասխան ծուավ, գնա խաղաղությամբ, եւ Իսրայելի Աստվածը քո խնդրվածքը տա քեզի։ Ինչ որ անկեղ խնդրեցի, Վանիկ ասավ, քո աղախինի թող քո առջևը շնորհ գտնե, եւ կինը իր ճամփան գնաց ու կերավ, ու երեսը մեր մնալ չտրտմեցավ։ Օրդյալ լինի տիրոջ անունը։ Եղբայրներ, քույրեր, մենք տեսնում ենք այդ լցված աղոթքի ժամանակ, այդ այցելության ժամանակ, որ, ասենք, հեղին նրան կարծելով, թե այդ կինը հարբած է, եւ նրան վիրավորական խոսքեր ասեց, բայց մենք տեսնում ենք, եղբայրներ, քույրեր, Աննայի մեջ ինչպիսի խաղաղություն կար, ինչպիսի հանգստություն կար, որ նա այդ խոսքերի չվիրավորվեց, այդ խոսքերը նրան չտրտմեցրեցին, նա չհուսահատվեց, նա չվիրավորվեց, չասեց, ես հազիվ իմ սիրտը բացել եմ Աստծո առաջ, դու էլ, ասենք, ինձ խմածի տեղ ես դրել, դու ո՞նց ես այդ բանը ասում, դու ինչից համոզված ես դա ասում, ես այդպիսին չեմ, նա շատ հանգիստ պատասխանեց, այո, եղբայրներ, քույրեր, շատ կարևոր է, որ Աստծո խաղաղությունը մարդու մեջ է լինում, մարդը կարողանում է խաղաղությամբ խոսալ, խաղաղությամբ խոսալ, կարողանում է խաղաղությունը պահպանել, կարողանում է իսկապես ամեն բանի մեջ չշփոթվել։ Մենք տեսնում ենք, որ Աննան կարողացավ հանգիստ պատասխանել, եւ անգամ հեղին չգիտեր Աննայի հոգսի մասին, անգամ Աննան չասեց իր հոգսի մասին հեղին, բայց նա ասեց, գնա խաղաղությամբ, Իսրայելի Աստվածը թող քո խնդրվածքը կատարի։ Նա ամաչեց իր ասածից եւ տեսավ, որ ինքը ինչքան սխալ ձևով մոտիկացավ այդ կնոջը, բայց Աննան չվիրավորվեց,
եղբայրներ քույրեր, այսօր շատ կարևոր է այս օրինակները Սուրբ Գրքի մեզ համար մի նմուշ պետք է հանդիսանան, որ մենք կարդալով այս բոլորը կարողանանք տեսնել, որ ինչքան է դու տկար ու թույլ լինես, դու մի թուլացի և մի ընկճմիր, արի տիրոջ առաջ և Աստված գաղտնի կտ կլսի և գաղտնին պատասխան կտա։ Մենք տեսնում ենք եղբայրներ քույրեր, որ Աննան գնաց և գրված է այլևս նրա նա չտխրեց, ասենք այլևս նա ոնց որ ասած տխրություն չունեցավ, բայց այդ երեխան անմիջապես չծնվեց, անմիջապես այդ երեխան լույս աշխարհ չեկավ, որ ինքը ուրախանար, բայց նա հավատաց և այդ հավատքով ինքը կարողացավ տեսնել տիրոջ փառքը։ Թող Աստված օգնի մեզ, սիրելի ժողովուրդ, այսօր մենք պետք է վստահենք տիրոջը, հավատանք տիրոջը իր մեծ ողորմությունների համար, որովհետև նա սիրում է բոլորին, և այս օրինակ ես ինչի բերեցի, որ մենք քաջալերվենք և մենք չթուլանանք և մեր բոլոր խնդիրները տիրոջ առաջ բերենք, վստահելով տիրոջը, որ նա աղոթներ լսող Աստված է, նա սիրում է բոլորին և գիտի, Տերը, գիտեք, հաճախ բաներ կա, ասենք, ինչի է ուշացնում, օրինակ բաներ կա, Աստված անմիջապես չի անում, դա ինչի համար, դա նպատակ ունի, եղբայրներ քույրեր, Աստված նպատակ ունի, որ մեզ ավելի ու ավելի մոտիկացնի իրեն, որ մենք ավելի կպնենք իրեն, եղբայրներ քույրեր, և մենք տեսնում ենք, որ Աննան կպավ տիրոջը, և Աննան շատ մեծ պարգևը ստացավ տիրոջից, Աստված պարգևեց նրան Սամվել Մանուկը, և Սամվել Մանուկը դարավ Իսրայելի մեծ դատավոր և քահանա և հոգևոր, ասենք առաջնորդ, նա առաջնորդում էր Իսրայել ժողովրդին, և նա սուրբ անձնավորություն էր, նա մարգարե էր և ասոցիալ էր, այո եղբայրներ քույրեր, Աստված տալուց լավն է ցանիս, օրհնյալ լինի տիրոջ անունը։ Սամվելը իր ամբողջ կյանքի մեջ Իսրայելի ժողովրդին ծառայեց նվիրվածությամբ և կարողացավ Իսրայել ժողովրդին պահել ամեն տեսակի կրապաշտություններից և կարողացավ Իսրայել ժողովրդին առաջնորդել իր կյանքի ողջ ընթացքում։ Այո եղբայրներ քույրեր, այսօր շատ կարևոր է, որ մենք աղոթքով կարողանանք տիրոջից ծանալ պատասխան, և նա իզորույն է մեր խնդրվածների կատարելու, լսելու և պատասխանելու։ Մենք չթուլանանք եղբայրներ քույրեր, մենք շարունակենք Աստծո երեսը խնդրել, մենք շարունակենք խնդրել ու աղաչանք բարձրացնել, երբեք մի մտածի, քո հոգսը շատ ծանր է, իսկ դու շատ տկար ես, շատ թույլ ես, և Աստված քո աղոթքը չի լսի, երբեք այդպես չմտածենք եղբայրներ քույրեր, Աստված չի նայում մեր արժանիքներին, Աստված չի նայում դու ինչ արժանիքներով ես եկել իր առաջ, դու լավն ես թե վատն ես, դու շատ մեղքեր ես գործել թե քիչ մեղքեր ես գործել, դու ինչ վիճակի մարդ ես, Աստված նայում է քո անկեղծ սրտի ուղղվածությանը, եթե դու անկեղծ սրտի ուղղվածություն ունես Աստծո առաջ, Աստված իր գործ անելու է քո կյանքի մեջ, իսկ եթե դու սրտի ուղղվածություն չունես, եղբայրներ քույրեր, դու պետք է միշտ պատճառներ փնտրես, միշտ մեղադրես ինչ-որ մարդկանց, ու ինչ-որ մարդիկ խանգարում են քեզ, որ դու լավ հոգևոր ես, երբեք ոչ մեկ չի խանգարում ոչ մեկին, եղբայրներ քույրեր, անգամ Սատանան չի կարող խանգարի մեզ, որ մենք Աստծուն պաշտենք, որովհետև այն Աստվածը, որին մենք պաշտում ենք, այդ Աստվածը ամենակարող Աստված է, օրհնյալ լինի տիրոջ անունը։ Եթե Աստված նայեր մեր վիճակներին, եղբայրներ քույրեր, մենք ընդհանրապես ոչ մի կերպ չէին կարող Աստծո առաջ երևալ, որովհետև մենք բոլորս էլ շատ սխաններ ու թերություններ ունենք, բայց փառք Աստծու, որ Աստված չի նայում այդ սխաններին, այլ Աստված իր ողորմություն անում և իր ձեռքն է մեկնում, եկեք վստահենք տիրոջ եղբայրներ քույրեր, եկեք չթուլանանք, մտնենք ներքին սենյակ, մեր հոգսը, մեր վիշտը, մեր ցավը տիրոջ առաջ բերենք, չթուլանանք, շարունակենք Աստծո երեսը փնտրել, և այդ ժամանակ Աստված մեզ շատ բան կսովորացնի, եկեք լինենք աղոթքի մարդիկ եղբայրներ քույրեր, եկեք չթուլանանք, Աննայի նման տիրոջ երեսը փնտրենք, ասենք Տեր, եթե դու ինձ տաս,
ես քեզ կընծայեմ, աննան ընծայես տիրոջը, բայց մենք տեսնում ենք, որ նա հետագայում նորից երեխաներ ա ունենում, եղբայրներ, քույրեր, ես ուզում եմ կարդալ երկրորդ գլխից առաջի թագավորած 21 համարից, եւ Տերը այցելություն նրան աննային, որ հղացավ ու 3 տղա ու 2 աղջիկ ծնավ, Սամվելը, Մանուկն ալ տիրոջը արջև մեծանար, այո եղբայրներ, քույրեր, նա նորից երեխաներ ունեցավ, Աստված նրան պարգևեց երեխաներ, որ այդ երեխաները արդեն իր իշխանության տակ ունեին, բայց Սամվելին նա հանձնեց տիրոջ իշխանության տակ, եղբայրներ, քույրեր, եկեք չթուլանանք, Սուրբ Գրքի բոլոր օրինակները մեզ քաջալելու են մի բան, որ այն Աստվածը, որ լսեց Աննայի աղոթքը, այսօր կարող ա քո աղոթքդ լսել, միայն թե դու անկեսորեն քո սիրտդ բաց տիրոջ առաջ Եվ մի թուլացիր, մի շփոթվիր, որովհետև նա սիրում ա մեզ, իր սերը հավիտենական սեր ա, թող Աստծո անունը փառավորվի, թող Սուրբ Հոգին գործի մեր մեջ, եղբայրներ, քույրեր, շատ բաներ կա ասելու, բայց ես քանի որ ժամանակը սուղ ա, կուզեմ աղոթք անենք տիրոջը, խնդրենք Աստծո ողորմությունը, եւ ասենք բոլոր հոգիները տիրոջ առաջ բերենք, կան հիվանդներ, խնդրել են, որ այդ հիվանդների համար աղոթք անենք, Իրո ձեռքերի մեջ բերենք, կան կորոնայով հիվանդներ, ուրիշի, ասենք տիրոջ առաջ բերենք, որպեսզի Աստված ողորմություն անի, եւ Սուրբ Հոգով ինքը այցելի, եւ այստեղ խնդրել եմ աղոթել, տիրոջ առաջ բերենք եղբայրներ, քույրեր, Սոֆիան խնդրել ա աղոթենք ապաշխարության համար իրենց ընտանիքի եւ Ալիսայի համար, եւ աղոթ կանենք մեր այդակունիկը խնդրել աղոթենք Տաթևիկի, Հովանեսի, Նելի, Աշոտի, նրանց ընտանիքների անդամների համար եւ Սամվել եղբոր համար իրո ձեռքերի մեջ բերենք, խնդրենք որ Աստված ողորմություն անի, Սվետակունիկը խնդրել ա իր տղայի համար աղոթ կանենք Լևոնին իրո ձեռքերի մեջ բերենք, եւ Հասմիկ քույրիկը խնդրել ա իր ընտանիքի անդամների համար աղոթ կանենք իրո ձեռքերի մեջ բերենք, խնդրենք տիրոջ ողորմությունը, որ Աստված անիրա ողորմությունը մեր Շոմե քույրիկը խնդրել ա աղոթենք Սամվելի եւ Արմինեի համար, որոնք հիվանդ են, Տերը բժշկի իրանց, ազատագրի այդ հիվանդությունից, Ալվարդի համար եւ Մարինեի համար, եւ մեր խնդրենք Աստծո ձեռքերի մեջ բերենք եղբայրներ, քույրեր, մեր Կարինե քույրիկի համար, որ պետքա վիրահատվի, եւ խնդրենք տիրոջ ողորմությունը Ուսյա քրոջ համար, մենք շատ հիվանդներ ունենք, շատ ծերեր ունենք, բոլոր հոգսերը տիրոջ առաջ բերենք, խնդրենք Աստծո ողորմությունը, աղոթքով տիրոջ առաջ կանք, օրհնանում ես Տեր, ի սրտե շնորհակալ ենք քեզանից, Տեր Աստված, քո բոլոր ողորմությունների համար, վարած սիրո համար, դու արժանի ես, Տեր Աստված, գողության, օրհնության ու մեծության, Ամեն բանի համար անունը թող հարավորված է։ Տեր Աստված, այս բոլոր հոգսերը դու գիտես Տեր, ու ողորմությունը տեն խնդրում, Տեր Հիսուս, դու ես մեր հույսը Տեր, քո վրա մեր հույսը Տեր Աստված, մենք քո երես ենք խնդրում, Տեր Հիսուս, խնդրում ենք Տեր Աստված, Սոֆիայի ընտանիքի համար Տեր Հիսուս, այդակրոջ հոգսերի համար Տեր, Տաթևիկին, Հովանեսին, Նելին, Աշոտին, Սամվելի համար են խնդրում, Տեր Աստված, քո ձեռքը մեկնես Տեր, Սվետայի Հոգսի համար, Լևոնի համար են խնդրում, Տեր Աստված, բացելեց իրեն Տեր, Հասմիկի Հոգսի համար են խնդրում, Տեր Աստված, Նարայի համար, Տեր Աստված, իրենց ընտանիքի իրազավակների համար Տեր, Բանի քրոջ համար են խնդրում, Տեր Աստված, դու ինքը Տեր Հիսուս պատրաստեց այդ վիրահատությունը Տեր, Ռուսիա քրոջ համար են խնդրում, Տեր Աստված, Այդա քրոջ համար են խնդրում, Տեր Աստված, Տեր Հիսուս, Շոմե քրոջ հոգերի համար են խնդրում, Լացելես Տեր Աստված, Մարինեին, Արմինեին, Սամվելին, Տեր, Ալվարդին, Տեր Աստված, դու բժշկես իրենց, Հիսուս շատ, ո՜վ բժշկարան ձեռքը մեկնես, Տեր Աստված, մեր Տերը դու ես, Տեր Հիսուս, Բորի համար են խնդրում, Տեր Աստված, ողորմությունը տեն խնդրում, ամենակարող Աստված, Տեր մեր բոլոր հիվանդներին քո առաջ ենք դես, Տեր Աստված, մեր երկրի սահմանների համար ենք խնդրում,
Ey Hristos, az hivandutları verastırı hamarsın. Ver havakları verakanın esnü hamarsın. Ver az basfın çürmen ver yeri tasartırsan hamar. Onun havak hastat es. Amraz nesilin havak ver. Vurku vere hastat basın. Du parabol vesir hastat. Kuanunat parabol vi. Ve Hristos, zoras nesilin havak ver. Şıpatutçuna versin joğurtim için. Vahat erasmaz versin joğurtim için. Joğurt istedim versin. Erasmaz havat ki vesna uçam. Orkez vesna hentel. Ambon sırtı ambon çeyi uçam. Duyes mertlere merasmatı. Paravorum en kestel. Ortum en kestel. Parken kalis kosur balun intel. Manu cekbol hoksner para çeng verin. Erasmaz. İran tani ki hoksa terisun. Zerk etmek nes. Anes boğur muçun etel. Mertlere duyes. Merasmaz duyes. Merasmaz. Sıkamoneli hamar hıntumen mıkhitar uçun. Որդու մխիթարես սիկավորներին Հիսուս, ձերք էդ մեկնես ամենակարող աստված, հույսներես քովրայատ է, որ երես ենք պնդրում տետ, ողորմուչ է խնդրում տեր աստված, ես հավատում եմ, որ դու լսում ես մեր ահոտում աղաչանքը, անում է թող փառավորվում ես, մեծ արվես, հայր որդին և սուրբ հոգին, ալելույա, ամեն, ով հայր մեր, որ երկնքումն ես, քո անունը սուրբ լինի, քո թագավորությունը թողա, քո կամքը թող լինի, ինչպես երկնքում, այնպես էլ երկրիս վրա, մեր ամենօրվա հացը այսօր մեզ տուր, և մեզ ներիր մեր պարտքերը, ինչպես մենք կներենք մեր պարտապաններին, մեզ փորձության մի տանել, ապա շարից մեզ ազատի, քանի որ քոնն է թագավորությունը, Ölçüğüne, harfı, habitiyanı, sabitlerini seçtik. Աստված օրհնի բոլորին, սիրելի եղբայրներ և քույրեր, Տեր օրհնի բոլորին, Տերը լինի ձեր հետ, շարունակեք աղոթքի մեջ նաև հիշեք այս պաշտամունքները, բայց ավելի լավ կլինի, որպեսզի Տերը վերցնի այս բոլոր խանգարող արգելքները, որպեսի կարողանանք մեկտեղ հավաքվենք, Տիրոջը փառաբանենք, Տիրոջը երկրպագենք և ճշմարտապես Տիրոջ երեսապնդրենք։ Թող Տիրոջ անունը փառավորվի, սիրելի եղբայրներ, քույրեր, Տերը լինի ձեր բոլորի հետ, Աստծո շնորհքը, սերը և ողորմությունը։